Քանի որ կենտրոնների մասին ենք խոսելու ազգային ժողովի համար, ես երաժշտությամբ եմ սկսել, միրը ժվոտն է։ Հատուկ բեղլո կերպարների համար, դու գտի էլ ինդեղան զուղտես, ինչ ես կարաջիկ ես, ընձեր կոկորդիլոսի ասած, գտի կեզ ես երաժշտության մեջ, անունը չեմ ուզում տամ, հայր է սիրուն անունը, զատո տեսքը տնեց միա Սուլտան Համիդա, վաու։ Որ գրել այս երաժշտությունը, չգիտեմ ով ա գրել, ամոթ ինձ որ չգիտեմ, կսովորենք, մի հատ թող Նիկոլ է գնա, խերով բարով են սաղ ես, որ 3 տարվա մեջ պետք է սովորենք, չենք հասցրել սովորենք, սաղ կսովորենք։ Everything has its own time։ Բարև, միլիոն հատ բարևներ ձեզ, ողջույններ ձեզ, ոնց չեք, տենց ուզում լավ լինեք, դե հիմա ինչքան կարանք։ Բարև ձեզ, գրել եք բարև հետամնաց հայերին, տրենդից դուս մնացած հայերին բարև, սևերված հայերին բարև, մեռնում ես ձեր սևերումին, which means concentration ունենք, աշխարհը չունի, Չայնիկի բա, Սերգեյ ջան, լրիվ սենց, ես պիշտ մտածում էլի, ասում ես չայնիկները ուր դնեմ, տենց մնացել էր ստեղ, հետո տենց պարզվեց կոկոլիկի իշխանություն գալուց հետո, պետք էր բացատրել մարդկանց, որ խոսքի ազատության իրավունքի ողջ կոնցեպտը նա է, որ ես իմ չայնիկն է, ես իմ չայնիկը իմ տան մեջ կախեմ այնտեղ, որտեղ ինձ պետք է, հա, ու քո չայնիկը չի կարա իմ չայնիկի վրա նայես կատարի, հատկապես իմ տան մեջ, ոբշե մարդը իր չայնիկի դողտեր կանգնի, այդպես, շատ ողջույններ ձեզ, մերսի որ միանում եք, կներեք, որ միլիոներորդ անգամ իմ լայվում խոսելու եմ, ինչքան եզի հայվան են այս թավիշները, որտեղ ես զգում եմ, որ ինչքան էլ որ բացատրում եմ, ինչ որ տենց բաց տեղեր ամենում, ու ես այդպիսի տենց նոյեմբերի 9-ից հետո, ես չեմ անդրադառնում իրանց, ես իրանց անունով չեմ անվանում, դրանից առաջ էլ տենց մի տենց անուններով տենց ուժ քշեր գնում, բայց հիմա ապշե, մի սենց մի այլ կերպ, մի սենց զանք եմ, ես իրանցից ապրում, բայց այսօր ուրեմն այնպիսի մի ուտկա ենք գցել, ես հիմա այս ուտկայի հետևի կատարվածն մի քիչ կպատմեմ, մի հատ այս բեղլոյի կերպարը բացենք, մի հատ ինենք Վիկիպեդիան ինչ ասում իրա մասին, շատ պրոգրեսիվն է, էյ ավարտած աղջիկա, գիտեք, ինքը տենց իրավապաշտպանական կարիերա ունի առանց իրավաբանական կրթության, բայց դա կարևոր չի, որովհետև ինքը իրավունքը իր մեջ է, ոնց որ ֆիզիկայի օրենքները ֆիսի մեջ, ֆիսին հունարեն բնությունն է, իրավունքը իր մեջ է, տենց իրանց իրավունքը, հատկապես իրավունքը, որի նշանակում է, որ մեզի բմբուլ պետք չի, կարևոր չի, հողը հայկական Թուրքին, վրացուն, ումն, ոբշի հայերը ովքեր են, էլի աղկարը, ու ինքը սենց ունի սենց Սուլթան Համիդին, ասենք իր այդ տեսքը բանը, երբ որ Եվրոպայում կոլաժներ էին անում, թույն տվերին, էլի, որ սենց ֆրանսիացի, անգլիացի, ռուս գալի օրը մեջ դղկստում էին նրա գլխին բան, կարիկատուրաներ էին սարքում, ու ինքը հայտնի էր այդ սև դժբախտության, շատ դժգույն եւ դժբախտ հայացք ուներ, եւ հատկապես դժգույն էր աչքերի տակ ես հատվածը սեղացած, ու տենց ինքը վեշնիչս դժգույն դժբախտ հիվանդությունների մեջ էր, ու տենց երևի թագավարակ չասենք լավ պիչ աղջկան ված բաներ ասել, հա, այդ չնայած իրանք թագից վարակված են, դու կոնկրետ իշխանության առումով կտցրած են, էլի սենց,
աչքերի տակ sense սև շրջանակներ էր բան, լրիվ կոպիա այդ Սուլթան Համիդն է ինքը, ես տեսել եմ սրա ռոժան, ասել եմ, wow, այս ինչ է էլի։ Ոնց որ Armenchik-ը transparency, ես է դրանցից չեմ, է դրանցից է դա աղքի, ոչ մի աղքը, ես դրանցից չեմ, ան Transparency International-ի, այդ էլ հանայում է դրա ռոժին, ասում եմ, ասում, հետո ջոգի, որ թե դրան ծերացնես բեղերը կպցնես վրան, դες точно նույն նագլի զիզվանք հայացքն է, բանը, տենց դա Էրդողանի պես են, ինքը շատ նման է։ Այս հայվանուհին էլ լրիվ այդ բանի Սուլթան Համիդի իսկականից է որ ասում են ինչ են ասում Եվրոպայի հիվանդը ժամանակ Սուլթան Համիդը Եվրոպայի մի այլ կարգի հիվանդ էր հիվանդ մարդ է էլի Եվրոպայի հիվանդ ծայրը ծայրում նամատքից գալիս դե համար ծերունին այսինքն ծերուկը այդ բառը երկար ժամանակ չեմ օգտագործել իսկ այս Բեղլոյանը ինքը սենց ինքն էլ իշխանության հիվանդություն ունի, ինքն էլ տենց, в общем, դժգույն, դժբախ, չգիտեմ ինչ այս կողմ են կողմ, ինքն էլ է Եվրոպայի հիվանդ, բայց ուրիշ ձև է, էլի իրան թվում է, որ Եվրոմիություն նշանակում է կամ ժողովրդավարություն նշանակում է, որ դու քո ինքնությունը, ազգային արժեքները, ինքնիշխանությունը, քո տրադիցիաները, քո հավատքը եւ այլն ամեն ինչ պետքա մի կողմ գցես ու հրավիրես ճիշտ դրա հակառակ արժեքներ հայացքներ ներկայացնողին ասես արի վրա երթի ենթարկի մեզ այսինքն ասում ես ախպեր ջան քո չայնիկով մտի իմ տուն ու ուզում ես իմ չայնիկները հանի գցի քո չայնիկներն իմ չայնիկների տեղը դիր այտենց վիճակ է իրանց հատիկ են ընտրելու ես հիմա սկսելու եմ անդրադառնալ իրեն որովհետեւ իր անձը թքացում եմ հիմա դե վրա երթի ենից հատ թքելու եմ ես քո վրա այսօր եթե լսում ես կամ դրա հետո գրում են բայց ես իրան այսքան ժամանակվանից ճանաչում եմ փոքր ժամանակ ընկերներ եղել չգիտեմ ինչ երեխեք ջան հայրենիքը ճշմարտությունը սիրում ես պահի դրությամբ կարևոր չի ով չգիտեմ ինչն է եղել ես էլ տենց մարդիկ կան իրենց համար բադրջանով ձվածեղ եմ սարքել բարձում է հիմա ամերիկայում մակունցին ուզում են դեսպան սարքեն ես աննասուն կերպարներ են Այդ չի նշանակում, որ մենք պետք է հայրենիքը թողնենք, բայց ինքնին միսի то պոյսի կոտա, պիսի պատ, պետք չի այդ բաները, օքեյ, պետք չի։ Հայրենիքը վերևն է։ Ունես չի որ մենք իրաց դեմ ենք, իրանց ասում ենք եկեք միացեք հայրենիքի սիրո այս շարժմանը եւ այլն, իրենք ուրեմն ունեն շատ թեր զարգացած ընկալումներ ու այդ թեր զարգացած ընկալումներով որտեղ ես նայեցի ես վիդեոյով եմ նայել ինչ բարբաջանքներ է այնտեղ բարբաջում ինքը հավատում է իր ասածներին եւ իր ասածները ինքը ոչ թե կրկնում է խուճուճի խոսքերը որտեղ խուճուճը ստիպել է կամ չգիտեմ Նիկոլն ասել է այսօր դուդ կա դարի այսօր չգիտեմ ինչ իրենք բոլորը այդպիսին են Իրենց բոլոր հկայական անցյալով, իրենց ամբողջ աշխարհ հայացքով, այն ինչպես իրենք դիտարկում են աշխարհը, իրենք ունենալով շատ սահմանափակ աշխարհ հայացք եւ իրապես իրենց հոգեբանական այդ որակը ըստ որի իրենք ընդունում են տարբեր տարատեսակ տրեյնինգներում իրենց ներկայացված աշխարհի տեսլականը, իրենք չեն կարողանում նույնիսկ դա դասակարգել Օրինակ դասական քաղաքագիտության, ել չեմ ասում, գեոքաղաքականության կատեգորիաներով, այսինքն իրենք Սորոսյան տրեյնինգներին մասնակցելով անգամ չեն կարողացել հասկանալ այս տեսլականը, որ ներկայացնում են ամբողջապես բաց սահմաններ, առանց ստուգումների, առանց որևէ նախապայմանների, տարատեսակ իմիգրանտների, փախստականների ընդունում, իբրև թե արևելյան համագործակցության երկրների շուտափույթ կերպով Եվրոմիության կազմ ընդունում, Շենգենի տարածք ընդունում եւ այլն, իրենք չեն հասկանում Եվրոմիությունը ինքնին որպես պետական ինստիտուտների մակարդակով աշխատող ինչպիսի հասարակություն, ինչպիսի առաջնահերթ խնդիրներ ունեցող հասարակություն է, դեռ մնաց կարողանան դասակարգել, որ իրենց ներկայացվում է գլոբալիստ նեոլիբերալ հայեցակարգ, որը Եվրոմիության հասարակության ինչ որ մի մասն է, որովհետև այստեղ կա պահպանողականներ, այստեղ կան անարխիստներ, այստեղ կան ձախակողմյան ուժեր, այստեղ կան աջակողմյան կենտրոնական, ձախակողմյան կենտրոնական, այսինքն պարլամենտարիզմը հսկայական պատմություն ունի եւ իր ամբողջ խրթին հասարակարգի
ընկալումներով արկա է եվրոմիութենական քաղաքական կյանքում, որին ասենք դու չես կարող չանդրադառնալ, եթե նույնիսկ դու դրել ես այդպիսի տեսլական, որ անպայման Հայաստանի Հանրապետությունը պետք է լինի Եվրոմիության կազմում, այսինքն դու պարտավոր ես չէ հասկանալ այդ համակարգը ինչպես է աշխատում եւ ունենալ օբյեկտիվ իրողության ճիշտ ընկալում, այսինքն ինչպիսին է քո հասարակությունը, քո երկրի իր բոլոր էլեմենտներով, ըստ որի դու դիտարկում ես, որ դու կարող ես լինել այնպիսի քաղաքական ուժի ներկայացուցիչ, որը ցանկանում է այդ օբյեկտիվ իրողության մեջ ապրող հասարակությանը բերել մտցնել Եվրոմիություն, երբ որ դու դա մաթեմատիկական ճշգրտությամբ տալով ճիշտ սահմանումներ երկուստեք, այն ամենին ինչ վերաբերում է Եվրոմիությանը, իր ներքին քաղաքական ներկայացրած այդ պետական ինստիտուցիոնալ բաժանումներով, դրանից բխող արտաքին քաղաքական որոշակի նշաձողերով, որոնք համակարգվում են ՆԱՏՕ-ի կողմից սահմանված ռազմավարության շրջանակներում, հա, դրանից դուրս ոչինչ չկա, եւ համադրում ես հայաստանյան հասարակության իր արցախյան հիմնախնդրով հանդերձ ինչպիսի առաջնահարթություններ ունի այդ հասարակությունը, դու այդ դեպքում միայն կարող ես հավակնել լինել այնպիսի քաղաքական գործիչ, որը խնդիր է դնում ոչ թե տրեյնինգային ինչ որ քաղաքակտիվիստների կիսատ պրատ մնացած դուբինա գիտության ինչ որ մակարդակում լրված, բայց ցավոք սրտի իրեն ասում են, չէ, դու genius ես, դու հրաշք ես, դու չգիտեմ ինչ ես, այսինքն մարդը նույնիսկ ներքին օրիենտիր չունի, որ հասկանա ինքը իր գիտելիքների առումով, որակավորումների առումով, որքանով է պատրաստ նման պատասխանատու քայլերի գնալ, որովհետև դու պետական պաշտոն զբաղեցնելիս պատասխանատու ես այն կյանքերի համար, բառի բուն իմաստով կյանքերի, մարդկանց շնչել արտաշնչելու առողջ ձևով, չէ, իրենց բոլոր սոցիալական կարիքները հոգալով եւ այլն, այդ ամենը ճիշտ եւ սահուն ապահովելու պարտականությունը քո վրա է։ Դու չես կարող միայն գալ ու ինչպես որ քեզ քո տրեյնինգների ժամանակ խոստացել են, որ մի հատ սուրճ նայող կար Սիրիայում, հայ, ասում էր, երբ որ չէր հասկանում, փողով մողով գալիս էր Բուրչահամդում կոֆեի բաժակ նայելու բան, մարդիկ գալիս հավաքվում էին, հերթ էր կանգնում, հերթ էր առաջանում, ասա դե պետք է արագ նայի բան, փող են տալիս, նստում էր, բան միջև կոֆե խմեն, միջև չորանա, միջև չգիտեմ ինչ, ու տեն սաղին ասում էր, թեմդ Լուիս աբագատ պայլուն, այս ձևով այդ սորոսական տրեյնինգներն են, այսինքն ինչ է գնում մարդուց իսկապես խորանալ քաղաքագիտության, գեոպոլիտիկա եւ այլն, որտեղ դա հսկայական ակադեմիական կատեգորիաներ են։ Չէ, դու կարաս ասենք տարեկան 4 հատ 5 հատ ինչ որ տրեյնինգի գնաս, մենակ այն փաստարկով, որ դու նստել ես Սամայլոտ, իջել ես Լեհաստանի մի հատ չգիտեմ որ գեղ, կողքից այնտեղ Լատվիայի մի հատ ուրիշ գեղից եկել է մի հատ աննասուն կովուհի, նստել է կողքդ երկուսով իրար դարդ եկարել, ինչքան է երկուսդ ատում Ռուսաստանի Դաշնությունը եւ այլն, ու պրինցիպը հետել այդ սաղը տրեյնինգների ամբողջ առանցքն է։ Ռուսաստանի ատելության բանը է, էլի the Russia Depreciation Society, էլի, այդպիսի սկզբունքով են իրանք հավաքվում, բայց են աղանդավորների պես են, որ աղանդավորներն ասում են դու ես իրական քրիստոնյան, դու ես ու երբ որ լինի երկրորդ Գալստյանը, այն մեծածը սաղ մեռնելու են, մենակ փրկիչը մենակ քեզ է փրկելու, դու գնալու ես ուղիղ գծով դրախտ, իսկ իրանք այդպես նստելու են այդ անտիխրիստ իրանք ինչ ասես չի անելու, իսկ սատկելու, իսկ մեռնելու, իսկ չգիտեմ ինչ են ելնելու բան, էլի, մենակ դուք եք, այդ ձև Սրանց էլ այս նույն ձևով Դեմդ լույս ապագատ պայլուն, կգնաս, ցույց կանես, զիբիլի վեդրոները կառնես, զիբի աղբի բակերը փողոցներում կդնես, ճակատիդ կգրես կարտենց մեկը, մեկ կպծրած անասունուի կա, Շվեդիայում ինչ-որ գենդերն ինչ-որ ապուշություններ էր անցել են, Լարա Արոնյան անասունն է, Կանադայում էր անցել, ճակատին գրում էին գենդեր, գնում էին ձմեռը, մտնում էին հրապարակի չորացած պուլպուլակի մեջ, հետո ոստիկանները գնում իրաց այդ պուլպուլակի մեջից հանում էին։ Իրանք այդտեղ բան էին, ուզում էին մեր հասարակությանը բերեին գենդերային հավասարության սկզբունքներ ու անպայման Շվեդիայի մոդելով, որ Շվեդիան մի երկու հատ համաշխարհային պատերազմ, նացիզմ, մարդմուրդ սպանել այդ գերմանացիքի անունն է դուսեք է նացիզմ, բայց իրանք սաղ կտծրած են, այս Գերմանիա ու դրանից վերև Իրանք սաղ նացիստ մեռնում են ու իրանց այդ որ նայեք այդ իրենց կրոնական ծայրահեղական պատմության ժամանակաշրջանները ինկվիզիցիայից սկսած պրոտեստանտիզմի ու կաթոլիցիզմի են որ սենց այսքան հատ կանոն ձեռները դաղ են կնանի կեսեն են բան իրենց մշակույթի կարիքներից մշակութային հենց էվոլյուցիայի զարգացման կարիքներից ելնելով իրանք բնական ճանապարհով եկել հասել են ինչ որ մի եզրույթների որոնք կյանքի բացարձակ ճշմարտություն իրենցից չեն ներկայացնում это еще одна стадия эволюции всё
իրավական, քաղաքական, հասարակության կազմակերպման իրավական, քաղաքական այս դարաշրջանի իրանց շապորոշիչներն են, իսկ եթե մենք ունենք, ասենք, Մխիթար Գոշի դատաստանագիր, որ 12-րդ դարից հայերը իրենց ընտանիքներում եկեղեցով իրավունք ունեին ամուսնալուծություններ իրականացնել, ժառանգական իրավունքի նորմերով սահմանել էր կին ու աղջիկ եւ տղա ժառանգների միջև հոր ունեցվածքի հավասար բաժանում եւ այլ, այսինքն մեր այս ամեն ինչը իրանց հետաքրքիր չի։ Իրանք պետքա գրեն գենդեր, նստեն պուլպուլակի մեջ, բանցիկ կապեն, պահակեն ավտոբուսների առաջ, մարշրուտ կեքը 150 դրամ դառնալուց կամ էլեկտրաէներգիայի գները բարձրանալուց, իրանք պետքա ինչ-որ եզի հայվանություններ անեն, հաշթագներ պետքա գրեն, դրա համար այս պատերազմն էր այտենց։ Աղանդասը, հասկանում եք, իրենց մեջ չկա իրական ժողովրդավարական արժեք, չկա իրական սահմանադրական կարգի պատրաստվածություն, չկա իրական պետական ինստիտուտների կազմակերպման, համակարգման գիտակցություն, որովհետև այդ մոդելները, երբ որ դու սովորում ես արևմուտքում, իսկապես դու պետքա հայրենասեր լինես ու խելացի, մոզգդ պետք է աշխատելուց լինի նորմալ, որ ինչքան էլ քեզ պլշացնի, չգիտեմ, Հարվարդի, չգիտեմ, որ կորպուսի պատի ներսի, չգիտեմ ինչը, դու պետքա հասկանաս, որ դու պետքա տածես, ամենատարականն է, դու պետքա հարգես քո Հայաստանյայից իրականությունը, քո հասարակությունը այնպիսին, ինչպիսին որ կա, ու դու այդտեղ պետքա հաշվի նստես մարդկանց ընկալումների, սպասելիքների հետ, եւ հետո մտածես, այդ քո այդ սաղ ապուշ թիարետիկ բագաժը, որ վերցրես քո դեբիլ ուղեղում, ոնց ես բերելու ու մարդկանց ներկայացնես։ Ոնց ես դա համակարգելու, եւ որ մարդիկ իրապես հասկանում են դա, հասկացող մարդը ոնց ասեմ, սրանք նման են, որ միած լողալ չի սովորել սաղ կյանքում, ջրից վախ ունի, չգիտեմ ինչ, ինքը նույնիսկ կտայես, նույնիսկ արհամարում ա ջուր եւ բան, ինքը որոշում ա, որ եթե դու ազգին գցես բասեյնի մեջ, փուճուր երեխու պես, ինքը միանգամից կլողա։ Կամ իրանք չեն ընկալում այս ամբողջի պատասխանատվությունը։ Ու ինչով է նաև աղանդ հիշեցնող այս տրենինգները, լյուբոյ տրենինգային, այսենց պիրամիդալ համակարգերը, իրենք նույն աղանդների մեթոդն են հետապնդում, որովհետև իրանք միշտ անդադ նոր բաներ պետքա բերեն, հա, որի ներսում քննարկումներ չկա, իրանք իրար հետ սաղ տենց համաձայն են, իսկ քննարկումները կատարվում է այդ նեոլիբերալ ապուշության բանի տակ, էլի, այդ ձևով։ Ու իրանք ունեն մեկ ընդհանուր գիծ աղանդների հետ նրանով, որ դրանից դուրս աշխարհ չկա։ Դրանից դուրս ուրիշ ճիշտ չկա, չի կարա ուրիշ ընկալում լինի։ Ու անընդհատ իրանք ուղեղը պետքա նույնով լցվի։ Անընդհատ նույնով պետքա լվացվի, այսինքն սորոսական կազմակերպությունները մեր երկրի ներսում մեր կողքին ապրելիս դրել ինչ-որ զեկույցներ են պատրաստել, ինչպիսին պետքա լինի Հայաստանի Հանրապետությունում կրթական համակարգը, ինչպիսին պետքա լինի սահմանադրությունը, ինչպիսին պետքա լինի անվտանգության համակարգը, ինչպիսին պետքա լինի բանակը, ինչպիսին պետքա լինի եկեղեցի աղանդներ փոխհարաբերակցությունը։ Իսկ իրանք ով են որ Ինչի պետքա այն կառույցը, որի գումարները, որ տենց այդ գումարների տնօրինմամբ զբաղվելուց ա եղել հիմա բդխույում վերընկած Դավիթը Խաչատրյան, ու այդ գումարների ակունքներում կա բրիտանական եւ թուրքական ֆինանսավորում, ինչի պետքա բրիտանական թուրքական փողը վտոգե, կանխորոշի, թե ինչպիսի հասարակարգ մենք պետք է ունենանք եւ որտեղով պետք է լինի Արցախի սահմանները եւ Հայաստանի սահմանները եւ որ շրջանները պետք է լինեն Հայաստանը եւ Արցախը կապող օղակներ եւ ինչպես պետք է հայերը ապրեն իրենց ողերիմ թշնամու հետ, որը ամեն օր, ամեն աստծո օր իրեն սպառնում է ոչնչացմամբ եւ բացեիբաց տանում է իր ցեղասպանությունը չճանաչելու եւ ուրեմն այն շարունակելու քաղաքականություն հստակ նման նկրտումներով, ինչու նրանց գումարը, այդ մարդասպան մարդակեր գումարը պետք է կանխորոշեր մեր իրողությունը։ Եվ այդ կանտորայից դուրս եկածներին 2018 թվականի փողոց փակածները բերել են իշխանության, այսինքն այս աղջիկը, երբ որ բարբաջում էր իր վրացի եւ թուրք եւ տազիկ ընկերների մոտ այն ապուշությունը, որ ես հիմա կկարդամ, նա միանգամայն հավատում է այդ ամենին, այսինքն իրենք ավելի պարտավորված են զգում այդ նեոլիբերալ, գլոբալիստ, իրենց այդ թայֆին, այդ աղանդի իր աղանդակիցներին, քան այն իրողությանը, որը կոչվում է հայ ժողովրդի գերակա շահ, գերակա ազգային շահ, այսինքն դուք իշխանության եք բերել մեկի, որը Հայաստանի Հանրապետության ազգային շահ որպես այդպիսին չգիտի ինչ է։
ինքը դրա անկալումը չունի, որովհետև նա նույնիսկ չի հասկանում, օրինակ ինքը այսպես հայտարարություններ ունի, ես կկարդամ, որտեղ ինքը հստակ զգացվում է, որ ինքը նախ իրավագիտության հսկայական պակաս ունի, քաղաքագիտության մասին էլ չեմ խոսում, այդ աղանդավորական է, որը իրան դրել է քահանայի տեղ ու ինչ որ տենց քարոզ է անում։ Ինքը զրո պատասխանատվություն է զգում հայ ազգի լինելիության հանդեպ, որովհետև այս ներկայացրածս կատեգորիաներով մտածող մարդ, իսկ դա բնական է լինում ցանկացած մասնագետի մոտ, պետական կառավարման համակարգ ուսումնասիրողներ, ովքեր պատրաստվում են լրջորեն պետական համակարգերում, ինստիտուտներում աշխատել եւ այլն, ես չեմ խոսում այն գիտեք, այն չսովորած, ծանոթով, ինչպես կա, չէ՞ կատեգորիան, դրանց մասին չեմ խոսում, ես խոսում եմ ճիշտ որակյալ մարդկանց, Հրեր Թովմասյանի կատեգորիան, Արման Թաթոյանի կատեգորիան, Էդգար Ղազարյանի կատեգորիան, այդ որակի մարդիկ դուք միշտ կզգաք իրենց խոսակցության պահվածքի մեջ, իրենք ինչպիսի պատասխանատվության զգացողություն ունեն այն ամենի հետ, ինչը որ իրենց բերանից դուրս է գալիս։ Որ իրենց ամեն քայլը, իրենց ամեն խոսքը ենթադրում է ինչ որ մեկ այլ անձի բարօրության պատասխանատվություն։ Դա է իրական քաղաքացիական ծառայություն իրականացնելու հենքը դու պետք է շատ հստակ հասկանաս, որ հասարակությունում ես ում ներկայացնում, դա քո պարտականությունն է։ Այս կատեգորիան այս ԿՊ-ականները հիշում եք թե Էրատուն, թե Լարան կանադահայ, այն Մարո Մաթոսյանը ամերիկահայ, ընդ որում այս վերջին երկուսի դեպքերում երկուսն էլ ԿՊ-ի հոգաբարձուների խորհրդի անդամ են, մեկը կանադայի քաղաքացի, մյուսը ԱՄՆ-ի, իսկ իրենք պատահաբար չեն լինում, որոնք անպայմանորեն հենց կանադական եւ ամերիկյան մոդելներով եւ գրանտներով պարտադրում են հայ հասարակության ընտանիքի դինամիկայի փոփոխություն, կարծես թե իրենք գալիս են ինչ-որ տենց ընտանեկան արժեքների դարբնոց ներկայացնող ինչ-որ երկրներից, այս երկուսը եւս կատարելապես չեն տիրապետում հայկական իրավունքի եւ պետության զարգացման գործընթացում մեր ընտանեկան արժեքների համակարգերի սկզբունքներին։ Այսինքն այն վատ երևույթները, որոնք կան մեր հասարակության մեջ եւ մենք ցանկանում ենք դրանք արմատախիլ անել եւ այլն, այս կատեգորիան ի սկզբանե չի դիտարկում մեր երկրի ներսի մեր պատմության ունեցած ռեսուրսները ճիշտ օգտագործելով եւ ճիշտ համագործակցելով պետական համապատասխան մարմինների հետ, ունենալ իրապես ազդեցիկ դրական հետևանքներ։ Այդպիսին են այն ՀԿ-ները տարբեր երկրներում, այսինքն իրենք իրենց պետության գործառույթային խնդիրներից ելնելով, իրենց հասարակության որոշակի զարգացման տենդենսներ ու նչափություններ հաշվի առնելով, հասարակական գործունեությամբ զբաղվում են, որպեսզի լուծումներ, ամենաօպտիմալ լուծումներ գտնել հասարակության այս կամ այն խնդիրները լուծելու համար։ Այս էակները ԿՊ-ի իրենք ի սկզբանե մեր հայկական արժեհամակարգային զարգացման գործընթացում ի հայտ եկած ճիշտ դրական օրինաչափությունները ի սկզբանե բացառում են մեկ, երկրորդը նրանք իրենց ՀԿ-ական դրսից ֆինանսավորված աշխատելավոճով միշտ ներկայացրել են, որ ՀԿ-ները անպայման պետք է իրենց հակադրեն այս կամ այն իշխանությանը։ Այսինքն իրենք եկել են այդ պատրաստվող գունավոր հեղափոխության, իսկ այդ գունավոր հեղափոխության նակալը արևմուտքը միշտ արթուն է պահել Հայաստանում։ Դրա համար էլ էլեկտրականության գին, մարշրուտնի գին, չգիտեմ 2013 թվականին ինչի՞ փոքր բան է, այդ փոքր բանը պետքա սարքեն ու այդ նույն ձևով ասենք այդ կանանց իրավունքների առումով, չէ՞։ Չգիտես ինչի այդ կանադուհի ամերիկուհիները պետքա զբաղվեին կանանց իրավունքներով, բայց ոնց գցում բռնում էին, հանկարծ դուրս էր գալիս Արցախի հիմնախնդիր։ Իրանց բոլորի առաջին չակրաները գալիս հասնում են Արցախի հիմնախնդիր, բոլորինը, ու բոլորը գումար էին ստանում սորոսական եւ մերձ սորոսական եւ մնացյալ այդ իշխանությունները Շվեդիա, Բրիտանիա, Գերմանիա, ԱՄՆ, այդ երկրների դեսպանատների զարգացման ծրագրերից, այդ իրենց ռազմավարական շահերից ելնելով, իրենք այդ արհեստական քաոսի հեղափոխության իբրև թե գունավոր հեղափոխությանը տրոյական ձիգ դրա համար իրան գալիս է սիրուն բան են քեզ ասում իբր թե կանանց իրավունքներ ու չգիտեմ ինչ են ուզում լուծել իրականում ինքը եկել է քո երկիրը փլի
Իրականում ինքը ուզում է Արցախյան հիմնախնդիրը լուծի այնպես, ինչպես նկարել է Փոլ Գոբլը եւ ինչպես 97 թվականից դեռևս Մուրազով ցանկանում է իրականացնել Բոլտոնը։ Եվ այն կորպորատիվ էլիտան եւ կառավարական իշխանական էլիտան տրանսկորպորացիոն միջազգային, որը ցանկանում էր այդ իտալական, բրիտանական նավթատար ընկերություններին նման դինամիկա, նման աշխարհագրական պայմաններում Անդրկովկասում, որը Թուրքիայի համար պանթուրանիզմի ճանապարհ կբացեր եւ նրանց կհաջողվեր Չինաստանը սանձել եւ կհաջողվեր Ռուսաստանի Դաշնությունը ներսից փլուզել։ Սա է եղել իրենց նպատակը, իրենք չեն եկել Հայաստանի համար, իսկ Հայաստանում, երբ որ իշխանություն ենք ընտրում, մենք պետք է ընտրենք այնպիսի կադրեր, որոնք անպայմանորեն ներկայացնում են Հայաստանի Հանրապետության ազգային շահը, որպես իրենց գործունեության գերակա արժեք։ Դա է ճիշտ հասարակական քաղաքական գործիչը, հասարակական եւ քաղաքական։ Չես կարող ասել իմը ՀԿ է, ես ինչ կուզեմ կանեմ, որտեղից գումար ուզեմ կբերեմ, չես կարող։ Այդ գումարը պետք է վերահսկելի լինի եւ որոշակի տոկոսադրույքից ավելի բարձր, եթե ստանում է օտար ֆինանսավորում, նա պետք է արձանագրվի որպես օտար գործակալ, ինչպես ենթադրում են այդ նույն Մեծ Բրիտանիայի եւ նույն Միացյալ Նահանգների եւ նույն Գերմանիայի օրենսդրությունները։ Մենք չենք կարող ասել, վայ, ժողովուրդը խաբեցին, չգիտեմ ինչ էս կոմենկոմ, այս մարդիկ միշտ այսպիսին են եղել։ Եվ որ դուք տեսնում եք այսպիսի հասարակական կազմակերպություններ, որոնց ֆինանսավորումը 40%-ից ավել, ես կասեի, մեզ անհրաժեշտ է, որ մենք 5%-ից բարձր չթողենք, բայց այս պայմաններում է, տեսնում ես 40%-ից ավել իր գումարը դրսից է գալիս։ Ու պետք է շատ զգոն դեմոզ լինես, դու պետք է շատ հարցեր բարձրացնես ու հասկանաս, այս որտեղից են այս մարդիկ, որտեղից է կամին փչում։ Որտեվ այս աղջիկը այս միտքը արտահայտել է, որտեվ բոլոր 88 ուսապարկեր ազգային ժողովում եւ Լևոնի ամբողջ շրջակա միջավայրը 90-ականներից դեռևս այս գաղափարախոսության կրողն է։ Սա Հայաստանը Թուրքիայի ճանապարհով դեպի ՆԱՏՕ տանելու ծրագիր է, որտեղ պետք է անպայման լինի հակառուսական գործոնը, անպայման։ Անդրկովկասում Ռուսաստանի Դաշնությունը չպետք է ունենա, ըստ այս ծրագրի, չպետք է ունենա որևէ ռազմական, քաղաքական, տնտեսական ներազդեցություն եւ չկարողանա այդ 3 ոլորտներով ուղղակի համագործակցել, փոխհարաբերակցել Իրանի Իսլամական Հանրապետության հետ։ Այսինքն, տեսեք ինչպիսի հետաքրքիր ծրագիր է, ինչպիսի մանրակրկիտ ձևով կազմակերպված։ Այնպես որ երբ որ դրա համար էլ երբ որ ընդդիմադիր գործիչներից մարդիկ այն, ընդ որում ես այսօր նշեմ, որ Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Գագիկ Ծառուկյան, Արթուր Վանեցյան, Հոիդա, Վազգեն Մանուկյան հանդիպում են անցկացնում, ես շատ ողջունում եմ, ես գտնում եմ, որ ընդդիմադիր ողջ շարժումը պետք է վերահամակարգվի, ես կանդրադառնամ այն անվտանգության սպառնալիքներին, որոնք ծառացել են մեր առջև, բայց ուղղակի ես ուզում եի այն ժամանակ, երբ որ ես քննադատում եմ ընդդիմությանը, հատկապես այս ողջունվար ամսվա ընթացքում, երբ որ ես լսեցի արտահայտություն, որ մենք փորձելու ենք աշխատել 88 падգամավորների հետ, ես չեմ գտնում, որ 10 տարուց ավել, 15 տարուց ավել, հիմա այս աղջկա, օրինակ Սիվին կարդամ, չէ, 10 տարուց ավել ինչ որ մեկը, որ այս իմ ներկայացրած այս սորոսական աղանդի հետևորդ է եղել, ես չեմ գտնում, նորեն տարերային աղետը, որի առջև մենք կանգնած ենք, թուրքական գրավումը Հայաստանի, ենթադրում է այնպիսի ժամանակաշրջանի ժամանակահատվածի շռայլություն, երբ մենք կարող ենք այս աղանդից դուրս հանել այս կերպարներին։ 1. Երկրորդը, նրանք գիտակցված կերպով իրականացրել են դավաճանություն։ Այն պահից ի վեր, երբ որ իրենք սահմանադրական կարգի տապալմամբ իշխանափոխություն են իրականացրել, ոչ թե նոյեմբերի 10-ից, այլ երբ որ իրենք այսպիսի տեսլականով, անպայման Արցախը հանձնելու տեսլականով եկել են իշխանության, իրենք արդեն իսկ դավաճաններ են։ Իրենք ստել են իրենց նախընտրական ծրագրերում, իրենք ստել են ինչի համար են ուզում գալ իշխանության, իրենք ժողովրդին խաբել են, սուտ խոստումներ են տվել, այնպիսի տնտեսական բարգավաճում են խոստացել, որը օբյեկտիվ պայմաններում հնարավոր չի, խոստացել են իբրև թե սոցիալ-տնտեսական ինչ-ինչ արդարություն,
Բայց չեն ասել, որ իրենք գալիս են հենց Արցախով զբաղվելու համար եւ եկած օրվանից իրենք սկսել են Արցախյան բոլոր գործիչներին դաշտից անել։ Այ այս աղջիկը ուրեմն պետական համալսարանի ֆիզիկայի ֆակուլտետն է ավարտել, հետո էլ ամերիկյան համալսարանի գործարար կառավարման ֆակուլտետը, այսինքն 0 քաղաքագիտություն, 0 իրավագիտություն եւ ես շատ եմ կասկածում, որ սույն կերպարը առհասարակ Պլատոն կամ Արիստոտել կարդացած լինի, որը բոլոր իրեն քիչ թե շատ հարգող քաղաքագիտական եւ իրավագիտական ֆակուլտետների հենասյուներ են, որովհետեւ այդտեղից ծնվում է սերը քո պետության հանդեպ, խնամքը քո պետության հանդեպ ու քո պատասխանատվության զգացողությունը այն հասարակության հանդեպ, որը այդ պետության, պետականության կազմավորման հիմքն է եւ որի թե կրթությամբ, որի հետ համագործակցությամբ եւ հաղորդակցությամբ դու պարտավոր ես ուղղակի զբաղվել ի պաշտոնե եւ դա այսպես ասած քո կյանքի ընտրած ճանապարհն է դառնում, դու պետքա դրանով այդպես պետք է ապրես, դու այդպես պետք է շնչես։ Իրեն իր կյանքում ուրեմն Պլատոնին եւ Արիստոտելին փոխարինել են նախ եւ առաջ 95-ից 97 թվականներին Marston քաղաքների կառավարման միջազգային ասոցիացիայի գրասենյակում Ռագայի կապույտը, հորս արև Ռագայի կապույտը, որովհետև այս անգլիական խորհրդատվական կազմակերպությունները եւս, կազմակերպությունների մասնավոր ընկերությունները եւս մեծ իրավաբանական միջազգային հսկայական իրավաբանական ֆիրմաները եւս սրանք բոլորը ներկայացնում են այդ տրանսկորպորացիոն շահերը, որը այս փոքր ուղեղ անասունների համար անտեսանելի քաղաքագիտական կատեգորիա է։ Իրենք գլոբալիզմը իրենց բոլոր շերտերով չեն կարողանում ընկալել։ Գլոբալիզմի այդ տարբեր դասակարգերը, խավերը, իրենց մոտիվացիաները, իրենց ակտիվության աստիճանը, մակարդակը, դրա համադրությունը իրենց ունեցած ռեսուրսների հետ, ըստ այդ ռեսուրսների ինչպիսի մանևրեր կարող են իրականացնել, դրա հետ ասոցիացվող իրենց դավանաբանական ներշնչանքները եւ այլն, այս բոլոր այս կարևորագույն օղակները իրանք չեն հասկանում։ Որտեւ սահմանադրագիտություն յոխտուր չկա։ Պրոստը ինչ որ նիշ, ինչ որ ապուշություն սենց, հետո 98-ից 2000 թվականներին ՄԱԿ-ի փախստականների հարցով գերագույն հանձնակատարի Երևանյան գրասենյակի մարդկային ռեսուրսների ֆինանսների կառավարման գծով ազգային բլա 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 բլա, օքեյ։ Որտեղ է Հայաստանը այս ամեն ինչում։ Հետո Հայաստանը պետական կառավարման փորձ եւ այլ 2002 թվականներին Համաշխարհային բանկի Հայաստանյան գրասենյակի վարչական մենեջեր եւ մասնավոր հատվածի զարգացման խորհրդադիր, то есть տնտեսական գիծը 2003-ից 2004 Հայաստան համահայկական հիմնադրամի ծրագրերի բաժինը գործարդի դնորենի հաղորդակցության գծով խորհրդատու աղջիկ ջան, եթե դու ստեղ աշխատել ես, կարեք ասեք այդ 170 միլիոնը որտեղ է։ Քեզ չի հետաքրքրում, դու չպետք է դրա վերաբերյալ Լոս Անջելեսի հայությունը հարց է բարձրացրել, չես ուզում պատասխանես այդ հարցին, ջանիկս։ Սփյուռքի ուղարկած գումարը որտեղ է։ Այնտեղ են վատ, այնտեղ ռեժիմ էր։ Այդ հիմնադրամի կառուցած Արցախը, որ հանձնել ես, ու սենց օքեյ ես դրա հետ։ Այսինքն, в общем, 2005-ից 2009 թվականներին, հա, ինչ որ հասարակայնության հետ, ինչ ասում Հասարակայնության հետ կապերի հայաստանյան ասոցիացիա, չգիտեմ, 2005-ից 2009 թվականներին դասախոսել է Հայաստանի ֆրանսիական համալսարանում գործարար հաղորդակցություն հասարակայնության հետ կապեր։ Այս անասունություն, պետական կառավարում չկա։ 2008-ից 14 թվականներին Արմենտել մատաղլնես հույներին, 2014 թվականի մարտից մինչև հոկտեմբեր եղել է Հայաստանի զարգացման նախագահ։ Ոչմ, գուտ կտի հետևից։ Ահա, եկանք հասանք ինստիտուտներին։ 2016-ից 18 թվականներին ղեկավարել է Եվրոպայի խորհրդի Հայաստանյան գրասենյակի ինստիտուցիոնալ աջակցություն Հայաստանի համայնքների բլա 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 Արևելյան գործընկերության մշակույթ ստեղծագործական ծրագիր բլա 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 Ուկրաինա, Բելարուս, Մոլդովա բնականաբար Օքսիջեն հիմնադրամի ազգային քաղաքական երկխոսության խթանում Հայաստան քաղաքացիական հասարակության մասնակցության բայցացման միջոցով հետո քաղաքապետերի արևելյան դաշնագիր չգիտեմ լիքը 2018 թվականին Եվրոխորհրդի արևմտյան Բալկանների Եվրոպայի խորհրդի արևմտյան Բալկանների Թուրքիայի ստորաբաժանման շահերի պաշտպանության միջազգային փորձագետ Բոսնիա եւ Հերցեգովինայում։ Այսի կտցրած վիճակ է 2018 թվականի դեկտեմբեր Եվրասիա հիմնադրամի կենտրոնական Ասիայի շահերի պաշտպանության, в общем, այս սաղ երկրները բոլորը Ռուսաստանի դեմ տենց մի հատ օղակ է։
Աժ աշխատակազմի ղեկավարի խորհրդական հիմա էլի փրթե Բոսնիա-Հերցեգովինա, բան Արևմտյան Բալկաններ, Թուրքիա երևի այնտեղ է իր սերը ծնվել Թուրքիայի հանդեպ եւ այլն։ Այսինքն այս մարդը կամ պետքա գնա ինչ-որ տենց միջազգային խորհրդատվական մի հատ եզությունում աշխատի, կամ в общем, այսինքն պետքա ստուգենք։ Այս մարդը Արցախյան հիմնախնդրի հետ որևէ առնչություն չունի։ Մի քիչ վրոդի Հայաստան հիմնադրամում լինելը պետքա հասկացներ իրան ինչի են ճանապարհները կառուցվում, դրանք ինչպիսի ռազմավարական նպատակներ են հետապնդում, ինչի է հարկավոր, որպեսզի Արցախի հանրապետությունը Հայաստանի հանրապետության հետ ունենա այդ հյուսիսային եւ հարավային ճանապարհները եւ այնտեղ որևէ տազիկական գյուղեր եւ չգիտեմ ինչեր չլինեն եւ այնտեղ լինի գետերի ակունքներ, որոնք անկախ են որևէ թուրքական ադրբեջանական ազդեցությունից, որ Հայաստանը կարողանա գազ էլեկտրականության դիմաց փոխանակման պայմանագրեր ունենալ Իրանի Իսլամական Հանրապետության հետ, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը կարողանա Մեղրի համար Արցախի հարավը համակարգած ձևով վերականգնելով, վերաբնակեցնելով Մեղրի համար ապահովել իսկապես այն անվտանգության դարպասները, փակ դարպասները թուրքերի առջև, որը կարողանա ընդհանուր մինչև 2023 թիվ Թուրքիայի կողմից Լոզանի համաձայնագրի վերաբանակցում եւ դրանից բխող այս մարդասպանությունների կոտորածները, որ հիմա աջուձախ իրականացնում է, ամուր փակած պահել այդ դուրը, որպես մենք Մեղրի աշխարհաքաղաքական գործոնը կարողանանք իրականացնել իշա հայկական հարցի, վերջնական հայկական ընկալմամբ գերակա ազգային շահից բխող լուծմամբ ճիշտ հայ պետական գործիչը անկախ նրանից ինքը տնտեսական համակարգի զարգացման առումով ավելի պահպանողական արժեքների կրող է, թե լիբերալ, թե ավելի դեպի սոցիալիստական համակարգի եւ այլն, սրանց համար այս մորեխի պես այս գործից այն գործ թռած ու սկզբունքայնություն в принципе չունեցող ինչ անկապ անասունի համար սկզբունքներ չկան առանցքային սկզբունքներ, որոնք ոչ թե մարդու իրավունքների ու ասենց մինքու համակեցությամբ, խաղաղությամբ ապրենք թուրքերի հետ, այսքոս այդ ապուշությունները չէ։ Ազգային շահ, ամեն պետություն ունի ազգային շահ։ Այս ջանիկին ոչ մեկ չի սովորացրել, որովհետև որ դու գալիս ես ազգային ժողովում падգամավոր լինելու, ոչ թե աշխատելու, լինելու падգամավոր լինում են, չեն աշխատում մենակ։ Դու տես պետքա մտածես, դու տես պետքա ապրես, դու տես պետք է ծամես, դու տես պետք է խոսաս, դու տես պետք է քայլես։ Որտեվ քո ամեն քայլը Հայաստանի քայլ է, քո ամեն խոսքը Հայաստանի խոսք է, քո ամեն ինչը որ ծամում ես դա Հայաստանն է։ Ու պետք է ապրես, շնչես, արտաշնչես Հայաստան, դա Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի падգամավորի նիստուկացն է ըստ Հայաստանի Հանրապետության սահմանադրության եւ իր անկախության հռչակագրի, որի համար զոհվել են Արցախյան առաջին ազատամարտում, ապրիլյանում եւ հիմա մեր տղամարդկանց, ոնց ասեմ, այն լավագույնները ու պետքա տարական հարգանք ունենաս, թեկուզ իշքան է դու բինա ֆիզիկայի ֆակուլտետից դուրս եկած եզի հայվան ալնես իշխանության տարերկներով, ու պարտավոր ես, падգամավոր լինելիս, տարական պատմության եւ իրավագիտության զարգացման հենքերին տիրապետես, որպեսի չասես այն ինչ ասել ես, իմ քայլի падգամավոր Անասուն Բեղլոյանը հայտարարել է, թե կարևոր չէ, ով է սկսել պատերազմը, հասկանում եք? Հասկանում եք սրանց ոնց են ընտրել ու ինչի հնարավոր չի իրանց հետ աշխատանք տանել։ Իրանց հետ աշխատանք պետքա տանի Երևանի պետական համալսարանի իրավագիտության ֆակուլտետը, որից հետո իմ ժամանակ երրորդ հարկում էր քաղաքագիտության բաժինը, կարծեմ հիմա առանձին ֆակուլտետ է, առաջինքը տենց փիլիսոփայության, սոցիոլոգիայի, հոգեբանության ինչ որ տենց տարեր, ինչքան հիշում եմ, ու առնվազն միջազգային հարաբերություններ հայկական տեսլականով, Հայաստանը որպես հենակետ, ուզում ես դառնաս Այդ ինչ քաղաքական գործիչ պետքա լինես, որ դու չհասկանաս, որ քո գերխնդիրը Արցախն է։ Հասկանում եք, որ չի կարա լինի օրինակ Իսրայելի Կնեսետում մարդ, որը չի տիրապետում մինչև 67 թվականով սահմանված կանաչ գծի վերաբնակեցված տարածքների իրավական կարգավիճակի մանրամասներին եւ 67 թվականից անդին վերաբնակեցված տարածքների կարգավիճակի մանրամասներին։ Չի կարա տենց մարդ լինի։ Ու իրանց Կնեսետում ամեն ինչ կա, կոռումպացված կա, ձախակողմյան կա, աչակողմյան կա, կտցրած կրոնական ծայրահեղական կա, արաբ սիրող կա, չգիտեմ, ով ասես կա, բայց իրանք ունեն ինչ բազովի բան ունեն։ Որտեւ իրանք ասում են, մենք ցեղասպանությունից հետո պետք է անպայման կարողանանք ինչ որ թիվ դառնանք։
Մենք հրաժարվում ենք կրկին ցեղասպանվելուց։ Դա ենթադրում է, որ քամին որ կողմից ուզում է փչի, մեր ամեն քաղաքացու գլուխ, այս գլխի անվտանգություն մեր բոլորիս անձնական պատասխանատվությունն է։ Համար պետք է իմանաս, որ անվտանգությունն է, քո ֆիզիկական բնաջնջումից անվտանգ լինելը, քո ամենաառաջնային խնդիրն է, որը դու պետք է օպտիմալացնես մնացյալ սոցիալ-տնտեսական այլ խնդիրների համակարգման հետ։ Ու ոչ թե գամ ինչ որ նացիստական իշխանությունների օրոք իրանց այդ կոլաբորացիոնիստ աշխատած սորս եթիմ հայվան, որի սաղ կարիերան այդ էլիտայի հետ է, ինքը այդ նույն գործունեությունն է շարունակում, ինքը գա քեզ ինչ որ աշխարհի մասին ինչ-որ մի հատ կանֆետ ծախի, իրողության հետ աղերս չունեցող։ Քո անվտանգության հետ, քո ցեղասպանության ճանաչման հետ, այդքան որ ֆիլանտրոպ է այդ աննասունը, ինչի ոչ մի անգամ, ինքը ոչ մի կերպ չի մասնակցել, մաս չի կազմել հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացում։ Ինչից է որ ամերիկյան, եվրոպական, հրեական, հսկայական կազմակերպություններ և գործիչներ, ֆիլանտրոպներ ուղղակի մասնակցել են հայոց ցեղասպանության ճանաչման տարբեր գործընթացներում, իրենց ալիքները տրամադրել են հայկական համայնքներին, հայ դատի հետ աշխատելով, են մյուսի հետ աշխատելով, ինչի ես եթիմը, եթե ուզում է Հայաստանին լավություն արած լինի, ինչի է ինքը ստորադասում մեր անվտանգության խնդիրը, ինչի է ինքը հավասար գիծ քաշում 80 միլիոնանոց Թուրքիայի 12 միլիոնանոց շարունակությունը Թուրքիայի տազիկների ու մեր միջև, եթե մեր հիմնախնդիրները այս երեք ազգերի, այսինքն just because մենք նույն տարածաշրջանում ենք, այդ նույն շենքում հարևանենք, այդ չի նշանակում, որ սովետական կվարտիրաներ են, ու սաղս նույն կվարտիրաների մեջ պետք է ապրենք, ու սաղ աբոյը նույնը ու բանը, այսինքն այդ եզությունը ասում, որպես ինքը մաքսիմալ տնտեսական շահ պոկի։ Այս եթիմը մի հատ հələ լսեք, էլի, ինչ է ասում, իմ քայլի պատգամավոր էս անասունը Պագրանիչնայե զոնա պրոյեկտի օնլայն կոնֆերանսի ընթացքում, որին մասնակցել են նաև Թուրքիայի, Ադրբեջանի, Վրաստանի ներկայացուցիչներ, то есть ինքը մեր հետ չի խոսում, հասկանում եք։ Այն քո հետ մի հատ Սոֆիկո Հովսեփյան կա, մի հատ աննասուն կա, այն որ Արցախում մեր տղեկին սպանում էին ու ես դրա մասին սաղ պատմում էի, ու ասում եմ որ քո խուճուշ տիրուհին բունկեր շլուխենական գործունեությամբ զբաղված այդ տղեկի հերն է անիծում։ Ու դուք երկու աննասուններով ընկած այդ մի աննասունը հատկապես, այդ Սոֆուլիկը, այդ որ ուզում եք իր հետույքը փրկեք, այ այսքան չեմ հավատում ես դες ոչ մեկին։ Ու ոչ մեկ չասի, որ իրանց ներելա պետք, քնքուշ պետք է լինենք, no, իրանք պատասխանատու են ամեն մահվան համար, որ տեղի ունեցել Արցախյան պատերազմում։ Իրանք բոլորը մեր վրա պարտադրված, արհեստականորեն կառուցված, պարտության հեղինակներ և մասնակիցներ են, բոլորը։ Սոֆուլիկը ուզում էր բացատրել, որ ես իբր թե Գագիկ Սողոմոնյան եմ, դու էլ անասուն ես, դա մեր դու հեյվան ես, դու դեբիլ ես, որտև իր առաջնայնությունը Թուրքիայի գործոնը չի։ Իսկ ես այսպես խոսում եմ, որտև ես գիտեմ 80 միլիոնանոց Թուրքիան ինչ է անում, ու ինչ է պատրաստվում անի։ Անուշիկը իմ հետ չի խոսում։ Այդ լրփուհին ինպես հայրի հետ խոսելու ժամանակ չունի, բայց ինքը գնում է թուրքի տազիկի վրացու հետ խոսալու։ Խոսում եմ որպես ՀՀ ազգային ժողովի պատգամավոր, ինչը ես չեմ ներում ցանկացած ընդդիմության, իսկ ներխորհրդարանական ընդդիմությանը առավել ևս, որտեղ սենց անասունը չպետք է մեր ազգի անունից ինչ որ եթիմություն դուրս տա։ Ինքը պետք է ազգային ժողովից քացով հետույքին ուտելով դուրս շպրտվի, ու թող հետո նստի ու մետ իշ գալաջի ուզում է թողանի։ Ինքը չի կարա պատգամավորական մանդատով առանց մեր հանրային կարծիքը ունենալու, իսկ դուք մեր հանրային կարծիքը չեք էլ հաշվի առել։ Դուք իմացել եք, որ հանրային կարծիքը Արցախ չի ուզում հանձնի, չի ուզում Սյունիք տա, չի ուզում Մեղրի տա, չի ուզում իր տղեկին Բայրակտարի, Բաժին Սարգի, ու դրա համար դուք ունեք այդ ստախոս էռատու աննասունին, որը պետք է բոլորի ստեր ու խափեր ու Արցախյան առաջնորդների գլուխը ուտեր, որ դուք մեր ազգի գլուխը ուտեիք։ Այսինքն դու հանրային, ընդհանուր հանրային կարծիք, ինձ ասած հանրային, ես ասում ազգային շահ, դու չունես դա, դու չունես այդ մանդատը, դու դեյուրե դու խլել ես համնադրական կարգի տապալման իշխանափոխություն անելուց, դու հանցագործ ես,
ու դու խոսում ես թշնամու հետ, դու չունես այդ մանդատը։ Ու ասում է արել է հակահայ հայտարարություններ, հավասարության նշան դնելով պատերազմ սկսած 5000-ից ավելի զոհերի պատճառ դարձած եւ Արցախի 80%-ը զավթած Ադրբեջանի ու Հայաստանի միջև։ Կարևոր չէ, ով է սկսել պատերազմը եւ ում պատմական հողն է։ Ում համար կարևոր չի։ Ձեր նեոլիբերալ աղանդի, դուք Հայաստանի Հանրապետություն ներկայացնում եք, որ մի միջազգային կոնվենցիայում է գրած, որտեղ է գրված, որ պետությունները չունեն ազգային շահ։ Կա տենց բան, ես գիտեմ, որ ձեր դուբին եթիմի ձեռը, մի հատ ինչ-որ սառասնյակ լարիսկա, թուղթ ա դրել, որ ինքը Սանկտ Պետերբուրգի ֆորումում ասի, որ Հայաստանը գեոքաղաքականությամբ չի պատրաստվում զբաղվել, ինչի վրա ես լաց լինելով լայվ եմ, այս լաց եմ եղել այդ օրը, որովհետև ես գիտեմ, որ դուք դեբիլ եք այդ սառասնյակով, բայց դուք դեբիլ չեք, դուք այդքան intentionally դեբիլ եք, այդ չգիտեի, որովհետև ես գիտեի դրա կործանումը ինչա։ Որովհետև դու պլատոն կարդացածն ես, դու կհասկանայի, որ դու գեոքաղաքականությամբ հետ չես զբաղվում, այդ քեզ չի ազատում այն հանգամանքից, որ գեոքաղաքականությունը քեզնով всё равно զբաղվելու է։ Որովհետև մարդը դա սոցիալական կենդանի է, Դարվինի ասած ջանիկս, ու այդ ձեր աննասուն կուսակցության անունը, որ գրում են քաղաքացիական պայմանագիր, այլ ֆրանսիական հեղափոխության պապաների այն հսկայական իրավական թեորիան է, ըստ որի դու անասուն կերպար, դու պետք է նստես ու դու բոլորի կարծիքներիդ պետք է հաշվի նստես։ Դու պետք է Արցախի հետ հաշվի նստես, դու պետք է Դաշնակցության հետ հաշվի նստես, դու պետք է Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի բանակցային ողջ գործընթացների հետ հաշվի նստես, մինչև քո եթիմ աննասուն բերանի մեջ շահկապես Արցախի հարցը որպես այդպիսին հասկանում ես, դու թուրք ես արա։ Որտեվ դու այն ինչ որ անում ես, օգուտ է թուրքին, թուրքի համար օգուտ չի հային, այ եթիմ։ Ու այդ զորով չի, այդ քո սորոսական աղանդի ասելով չի, որ կարևոր չի պատերազմը ով ասկսել, շատ կարևոր ով ասկսել պատերազմը, թուրքն ասկսել, Կոստանդինոպոլիսի անկումից, այդ գիրես որ թիվն է անասուն, ընտե գիտես վիճակագրորեն քանի հայ ու քանի հույն էր ապրում Կոստանդինոպոլիսում, հա, այդ ձեր եթիմ անասուն մաթեմատիկայից զրո, ուղեղ չունեցող եթիմը պապու արտակնոց գիտելիքներով, իրան պատմի Կոստանդինոպոլիսում քանի հայ և քանի հույն էր, ու այսօրվա եթիմ թուրքերը, որ մեզ բնաջնջել են սպառնում, իրանց մեջ քանի հոգի հայկական ու հունական արյուն ունի, այս Ստոկհոլմյան սինդրոմով տառապը ոչ խրուհի, ինչ է նշանակում միջազգային իրավունքի տեսանկյունից, կարևոր չի ով է սկսել պատերազմը, որտեղ է այդ կատեգորիան, եթիմ, այդ է կարևոր չի ով է սկսել, ինչի եմ ես կապիտուլյան տա, անասուն, քո այսօրվա մեր իշխանություն Փառք Աստծո, ով է հայց է ներկայացրել Եվրոպայի մարդու իրավունքների դատարանում ներկայացրել է մեր դեմ այս պատերազմը սանձազերծած Ադրբեջանի գործողությունները, գնա հետ կան, չի ասա կարևոր չի ով է սկսել պատերազմը, որտև այդ հայցում գրված է, որ Ադրբեջանն է սկսել պատերազմը, դուք այդքան եթիմ եք, ու սենց պրոստը պատգամավորի մանդատ ունենալով, դու ունես մանդատ կնոպկա սխմես, տազիկին ու թուրքերին ու վրացիքին, ասես, որ կարևոր չի ով է սկսել պատերազմը, ով է քեզ տվել այդ իրավունքը, այս ռետորական հարց է, որտև այդ իրավունքը տալիս են այս անասունների պազեզների մոտ ցույց չանող մարդիկ, որտև թուրքը սենց է գալիս, այսօր ես նայում եմ այդ աղջկա ակցիան մոլում, որ գոռում է Նիկոլ Դավաճան, ու մնացածի անտարբեր ռոժերը մոլ են գնացի, առևտուր անեն հայերը, հեսա թուրքերն են գալու, թուրքերի հետ էլ է կտենց առևտուր անելու, այ աննասուններ, չի կար այդ մարտեսկն կտծրած լինի, չեմ հասկանում, ասում եմ, մենք պետք է առաջ նայենք, չվերադառնանք անվերջանալի քննարկումներին, ով է եղել առաջինը, ում պատմական հողն է, որովհետև, ինչպես դուք գիտեք, հայերը հավասարը չունեն պատմական սկզբնաղբյուրներին և գրողներին հղում անելու հարցում։ Երկու կողմն էլ զբաղվել է դրանով 30 տարի և դա մեզ բերել է պատերազմի։ Դուք հասկանում եք, այս խնդրում եմ էլի Այա ջան, ես սա դրել եմ, ես դրա մասին խոսացի, մի գրեք հիմա, մի շեղեք թեմայից։ Ով հրաժարական տվեց հենց հիմա, այսին չեք գրում երեխեք։
Էսով է գրել։ Մի վարքյան, ես լրիվ շեղեցիք ինձ։ Okay, ինքը տեսեք ինչ են անում սրանք։ Հրապարակի օթային Նանա ջան, հրապարակի օթային տարածքը չեմ փակել, ինքը մտածում է այդտեղ ինչ որ տենց բան դնի, որ չբերեն գլուշիցիլներով ու չգիտեմ ինչ։ Կարակ թեմայից չշեղեք, որ խնդրեմ։ 18 թվականի վիդեո է, որտեղ ընտրություններից առաջ ինքը ասում է հրաժարական է տալիս, որպեսզի ազգային ժողովը սահմանի արտահերթ ընտրությունների օրակարգը։ Մի շեղեք, էլի ցավները տանեմ, խնդրում եմ, թողեք նա ցած բացատրեմ էսա։ Ես ցենց, որովհետև սա իրենք շատ կարևոր է։ Իրենք ինքը ինչ է ասում, հայերը հավասարը չունեն պատմական սկզբաղբյուրների գրողներին հղում անելու հարցում, երկու կողմն զբաղվել է դրանով 30 տարի։ Նշանակում է, այս անասունուհին տեղյակ չի առհասարակ ապրիլյանից հետո ձեռք բերած Ժնևի, Սանկտ Պետերբուրգի, Վիեննայի պայմանավորվածությունների կարևորության մասին ինքը առհասարակ Սոֆուլ ջան, ինչ է սիրում, ասես տեղեկացված եղեք, այ դուք երկու դեբիլ տեղեկացված չեք։ Ինչ ասել է հայկական, քաղաքական գիծ լոբիստական, որը հղում է կատարում օբյեկտիվ պատմական ռեսուրսներին և ինչ ասել է թուրքական լոբի, որը գործել է 20 տարուց ավել Լոնդոն, Բրյուսել, Վաշինգտոն, իսկ դրանից առաջ ևս 70 տարի ցեղասպանությունից ի վեր, որը ամբողջովին համակարգված է Թուրքիայի հատուկ ծառայությունների և արտգործ նախարարության կողմից մշակված տեսլականով։ Այսինքն դուք օբյեկտիվ պատմագիտությունը, որին հղում է միշտ կատարել հայկական կողմը, բերում եք հավասարեցնում եք դիկտատուրայի արտաթորած պրոպագանդայի հետ։ Այս մարդուն դուք պատգամավոր եք սարքել, հասկանում եք։ Այսինքն նա ի սկզբանե չի տեսնում այն չափորոշիչները, թե ինչպիսի պատմական օբյեկտիվության չափանիշներով է առաջնորդվում հայկական, հատկապես հայ դատի քաղաքական լոբիստական գիծը և ինչպիսի մեթոդաբանությամբ է առաջնորդվում թուրքական գիծը։ Այսինքն այս աղջիկը չի հասկանում ով է թշնամին։ Ու բոլորին այս կոնցեպտով են ընդունել, որ իբր թե թուրքերը ու տազիկները լավն են, իսկ այս արցախցին, որ թուրքի դեմ կռվել է, թուրքից պաշտպանել է Սյունիքը, Մեղրին, Երևանը, Գյումրին, ողջ Հայաստանը, ու դառը այդ մեր Վահանն է, Հայաստանի Վահանն է Արցախը, այս եթիմները չեն հասկացել, իրանք չգիտեն, դեբիլ են։ Այդ կռված արցախցին է մեղավոր, որ թուրքը ուրիշ ձև չի կարում մոտենա Հայաստանին։ Այս մարդը իր ողջ գործունեության ընթացքում ոչ հայկական հարցի հետ, ոչ ցեղասպանության ճանաչման իրավական չափորոշիչների հետ, ոչ արցախյան հիմնախնդրի արտաքին քաղաքական ուղեցույցերի հետ որևէ առնչություն չի ունեցել սա։ Ու այս աղջիկը այսօր թուրք տազիկ վրացիքի հետ խոսում է Արցախ։ Դե տուպայը հասկանում ես, Անուշ, եթե նայում ես, դու այնքան տգետ ես, դու պետք է գետինը մտնես, անասուն, այդքան եվրոպական մայրաքաղաքների մեռած էր ճամփորդերյանը աշխատեն, որտեղ սաղը տաբիժնիկ մեռնում եք։ Արա գնացեք հայրի տներ, ինպես հայրի տներ եկեք, մենք ձեզ ստիպենք как надо любить родину, արա։ Դու պետք է հասկանաս ինչ է հայկական հարցը։ Ինչ է նշանակում հայերը, ինչ է ասում, ու կստատի քո անգլերենը աննասունություն է ասեմ քեզ, այդ անգլերենով ոչ միտեղ մի խոսա։ Շատ եմ խնդրում, աննասունություն է քո անգլերենը։ Ասում է հավասարը չունեն պատմական սկզբնաղբյուրներին գրողներին հղում անելու հարցում։ Բա ուրիշ ո՞նց է աշխատում սա, անասուն։ Ցեղասպանությունից հետո հրաշքով ողջ մնացած ազգը խորհրդային միության տարիներին գործարկելով խորհրդային արտաքին հարաբերությունների շրջանակներում հայերի ներազդեցությունը Սփյուռքի հայ դատի կառույցների աշխատանքը կարողացել է ցեղասպանության խնդիրը վերցնել եւ բերել աշխարհաքաղաքական օրակարգ ազգերի արչեւ դնել։ Դու ո՞վ ես եթիմ, անուղեղ զոմբի այդ ծղոտ ուղեղիդ մեջ, որ դու գաս ու սենց եթիմավարի բաներ դուստաս, բա ոնց է ուրիշ կատարվում։ Հայ
Հայը գալիս է ասում է ինձ չի ստացվել ամբողջովին ոչնչացվել, ես էլ իմ ճիշտը։ Սենց է եղել այս մարդասպանությունը։ Դու եկել ասում ես մարդասպանը ու զոհը իրավը հավասար կողմեր են։ 30 տարի դրանով են զբաղվել, ինչով են զբաղվել անասուն։ Բաքվի Սումգայիթի ջարդերով դու ես զբաղվել, որ տենց կատեգորիաներով ես խոսում։ Թե ադրբեջանական լոբին ուղեղդ կերելը։ Այ քեզ բան։ Ինչ վերաբերում է ռուս խաղապահներին, Փաշինյանի թիմակիցն ասում է, կարևոր է ընդունել փաստը, որ նրանք արդեն այստեղ են, ինչն էլ որ նրանց բերել է այստեղ, մենք չենք կարող փոխել իրողությունը։ Եվ քանի որ նրանք արդեն այստեղ են ու մնալու են առաջիկա 5 տարին, մենք պետք է օգտագործենք այդ ժամանակը, որպեսզի Լեռնային Ղարաբաղում ապահովենք անվտանգ կյանքի պայմաններ հայերի ադրբեջանցիների համար, եթե վերջիններս ցանկանան վերադառնալ։ Կախված այդ ջանքերից մենք կամ կտեսնենք օտարերկրյա զինվորականներին մեր մոտ եւս 5 տարի, կամ կունենանք խաղաղություն տարածաշրջանում։ Ինչ ես ուզում ասես։ Խաղաղ համակեցության հեքիաթը կուտը անենց խորության վեսկերը, որ դուք ասենց եթիմություններ դուրս տաս։ Ուսն զգացվում է, էլի Երանի չգային, բայց դե եկել են։ Շեֆդ համաձայնվել է Շուշին էլ տար, ու դուք իբր չգիտեիք։ Շեֆդ համաձայնվել է Սյունիքն էլ տա, ու դուք իբր չգիտեիք։ Շեֆդ շատ բաների է համաձայնել, որ ոչ մեկ չգիտի։ Շեֆը GPS-ով Հայաստան է տվել, հասկանում ես, անասուն։ Ու ռուս խաղապահը միակ գործոնն է, որը այսօր թուրքին չի թողում, որ այդ մնացած հայերին է սպանի։ Տիպը եկեք խաղաղ ապրեք, եթե խաղաղ չապրեք 5 տարուց էլի զինվոր է լինելու։ Որ ինչ։ Դու մտածում ես, որ իրանց հետ կարելի է խաղաղ ապրել։ Դու տեղյակ ես 2023 թվականի ռազմավարությունը Թուրքիայի ինչ է ասում, 2024-ի համար, 2025-ի համար, տեղյակ ես ընդհանուր իրենց պետության զարգացման ռազմավարական նշաձողերից, իրենց պաշտպանության նախարարության գրած, քո սիրած երկիրն է, ջանիկս, գոնե դա ուսումնասիրել ես, ջանդա Հայաստանը չես սիրում, այդ անասուններին չես ուսումնասիրել, հատ հասկանաս ինչով են զբաղված։ Թուրքիի հետ ով է խաղաղ ապրում։ ՆԱՏՕ-ի եւ ԵՄ անդամ Հունաստանը, թե Կիպրոսը։ Ով է խաղաղ ապրում։ 98 թվականին Թուրքիայի հետ խաղաղության համաձայնագիր կնքած, Ադանայի համաձայնագիր կնքած Սիրիան է լավ ապրում։ Ուզում ես քեզ տրեյնինգ կազմակերպեմ Սիրիայում կյանք։ Հյուսիս արևել կուզես գնաս։ Դու հասկանում ես ինչի մասին ես խոսում։ Դու հասկանում ես, որ դուք երկարաժամկետ պատերազմը բերել եք, չոքացրել եք հայի բգին, 3 միլիոնանոց հայի բգին եք բերել չոքացրել այդ պատերազմը, որ խեղտի։ Թուրքը ծունկը դրել է հայի վզին, սխմում է։ Դու ասում ես, որ սենց կարա լինի, իբր խաղաղ ապրենք, որ չգիտեմ ինչ լինի, դեղին ծաղիկ բռնել եք տաննասուն խոսակցության այդ ժամանակ։ Եթե մի խնդրի չես տիրապետում, ինչ ես բերանդ բացում առհասարակ։ Սրա հետ անդիմությունը ուզում աշխատանք տանի, որ ինչ համոզեք։ Էսի մանդատ վայր դնողը կամ որ անկախանա ինչ որ հանկարծ սկսելու է Արցախ սիրել, էս եթիմ է։ Էս լրիվ, էսի ուղեղից եթիմ, ամեն ինչից հոգուց եթիմ է, մտքից եթիմ է, вообще սենց։ Սուլթան Համիդ։ Էս ով է էս։ Թշնամիների ներկայությամբ իմ քայլականը խոսել է ռևանշիստական, ես ռևանշիստ եմ էլ երևի, Հայաստանում հնչող, Հայաստանում չի մենակ հնչում, սաղ սփյուռքը։ Արամ կաթողիկոսն էլ հետը, անասուն, 9 միլիոն սփյուռք։ Հայաստանում հնչող ազգայնական հայտարարությունների մասին ասելով Հայաստանը դեմոկրատական երկիր է, ասա հորս արև, այս ֆրանսիական ժեստ է, այն որ դենց ստերը տենց ոբշի մաշկս բաց է մնաց ես են ստիցը։ Ով է դեմոկրատական երկիր։ Ու այդ աննասուն տշած տրամվիտական գած անգլերենով որ խոսում եք Armenia is a democracy։ Ով է democracy։ Այսօր ինչ դատավարություններ գնում քաղաքում, ջանիկ։ Քոչարյանի դեմ դատավարություն, այդ democracy է։ Մեղադրականը կարդացել ես եթիմ։ Այդ մեղադրականը որ չունի սահմանադրական հիմնավորում կարդացել ես եթիմ։
Այն որ այդ մեղադրականը կազմվել է, որտեղ քո եթիմ շեֆը իր եթիմ կնգանից եւ որ ստացել է ինստրուկտաժ ամերիկացիքից, զանգել է Վանեցյանին այն ժամանակվա ԱՑՊ-ն, այն զանգել է ՀԿՑՊ-ին Սասունը օտարով։ Ու իրանք որոշել են ոնց են սարքելու Քոչարյանի գլխին։ Ու որ իրավական հիմքեր չկան։ Ու որ Խաչատուրովին հապկից հանելու են եթիմ, որ Արցախյան պատերազմը հնարավոր լինի եթիմ։ Ու իրան կանչեն որպես վկա ու քան ինքը դեռ երկնքում թռնում է Մոսկվայից Երևան, եթիմ։ Իրան սարքեն գործով մեղադրյալ, այ եթիմ։ Հետո իրան Սասունը, որ երբեք չի ծառայել, եթիմ։ Պետք է նստի Խաչատուրովին մի երկու օր չգիտեմ որտե եթիմ։ Ու ինչ-որ պետք է ինքը կստորագրի, այ եթիմներ։ Այսօր դատա գնում, Armenia is a democracy. Where is your democracy? Անասուն։ Եվ որ ներխորհրդարանական ընդդիմության շեֆի դեմ գործ եք բացում, եւ որ ձեր չասեմ ինչ էր առաջին չակրաները տամբյոնից պետք է հանի Ռադանի։ Եթիմ անասուն։ Եվ որ այդ են սահմանադրական կարգի տապալմամբ հերիք չի իշխանափոխություն է կարել։ Միատել է նախընտրականի ժամանակ Հրանտ Մարգարյանի դեմ եթիմ։ Հարցակում է կազմակերպում է եթիմ իր թորան առաջ։ Ու այդ աննասուն եթիմի ծնունդը ազատության մեջ է։ Աննասուն ես անձամբ քեզ մի հատ բոքսելու եմ չանիդ, որ դու դիմոկրասի բառը, այդ դիմոկրատիա բառը բերանից դուրս չգա, մինչև դու դա չանես։ Հասկանում ես։ Դուք եկե անտառը կտրել եք, բայց հələ պատմեք, որ ծառ ես տնգել։ Ուրեմն մինչև ծառ չտնգես, ու չխոսես, որ դու դեմոկրատիա ունես, հասկացա՞լ այ անասուն։ Եվրոմիությունը միշտ է իմացել, որ սաղ տարածաշրջանում մենք ենք դեմոկրատիա։ Մինչև ձեր անասունություն անել, այս դրանով է խանգարում ենք։ Չեն կարում ոչ մի ձև, առից ստեղծեն, պատերազմ սկսեն։ Ոչ մի ձև չեն կարում։ Պատային վիճակում էր հայտնվել քո եթիմ շեֆի կիրթու գրագետ ընկերը, անասուն։ Գնացել են լացեր լինում Եվրոպայում, ասում են ինձ ստիպում են ճանաչել Արցախի կարգավիճակը։ Կարակը տենց անեք, եթիմի շուն։ Վատ բառեր եմ ասում։ Գրեք կոմենտներում ձեր բառերը։ Էսով է, էս ինչ աստիճանը մեր ինքնապաշտպանության զգացողությունը, ազգային ինքնասիրությունը առհասարակ, էս ինչ պլինտուս է, էսով է։ Հայաստանը դեմոկրատիա է, որտեղ Բրիտանիայի տրուբեքը աշկի լույսի պես պահել եք, բայց մեր 5000 տղեկը պետք է բայրակտարի փայ դառնային, անասուն։ Էտա, այդ տրուբեն այդ դեմոկրատիայի չափանիշը, թքե մեր էսիդ։ Գետինը մտնես հող ուտես, ով է սրանց իրավունք տալի դուզ գան բարբաջան, հելը սրա խոսալ են այն, և մենք ունենք տարբեր քաղաքական խմբեր, այդ թվում նացիոնալիստական, ուր է այդ նացիոնալիստականը, այ անասուն, մենք հիմա, ինչ ենք ազգայնական ենք, այսինքն են, որ ներկայացնում ենք Հայաստանի շահ ու դա ակնհայտ է, Հայաստանի շահը ետ դարձավ ազգայնականություն, այ անասունի ծնունդ, դա կոչվում է ազգային շահ, դրանից Ամերիկան էլ ունի, կոչվում է national interest, it is in our national interest to weaken China economically. It is in our national interest to view China as a direct threat to the security needs of the United States. So America can have national interests, but Armenia cannot have national interests. Or when Armenia is dealing with the United States, cannot put within negotiation framework its own national interest as a priority. Այդ ինչի ես պետք է Հայաստանում այդ քո fake, այդ ծառեր կտրած, դեմոկրատիան թաղած վիճակում, ես ինչի պետք է հայկական ազգային շահը պարկսնեմ Ամերիկայի տակ, անցած դարում պարկցրիք 1.5 միլիոն բաց երկնքի տակ, արևմտյան Հայաստանը գերեզման է բաց երկնքի տակ։ Նացիոնալիստը քո տակն այդ թուրքի լամու, քո Համիդն է, որ ռոժիցը թափում է Համիդությունը։ Ես ո՞վ են սրանք արե վաբշե։ Էսի տնից դուրս է գալի Երևանի փողոցներում ման է գալի։
Հնանի Սամսոնյան, սենց որ ասում են հիմա սա բռնության կոչ է, եթիմ է դու ես արա։ Մարդու իրավունքների չգիտեմ որտե նստեղ, նստել է, այս ինչ բաները ասել է դա բանա բռնության կոչեր չգիտեմ ինչ։ Բռնության կոչը խուճուճն այ անասուն է, հեսա կարդամ քո բռնության կոչը, ինչքան զոհուզում ալնի լելեթեփեն բերեք հայկական դրոշը դրեք այդ բլուրի վրա, որ նկարվի, որ Սերժ Սարգսյանը տերը, որ ես լելեթեփեն հետ եմ բերել։ Թքեմ քո երեսին, քո խուճուճի երեսին, որի կողքը կանգնել ես իր այդ հավասար 2018-ին աննասունություն ես արել, ու այդ էլ աննասուն ձևի անվանում ես հեղափոխություն, որ Արիստոտելը տենա դու իշն ես ասում հեղափոխություն, մի 10 շերտել ինքը կթքեր քո երեսին ու կասես բռնություն չի։ Էսի բռնություն չի, էսի կոմպլիմենտ է։ Արիստոտելը թքում է երեսին, էսի կոմպլիմենտ է անասուն։ Այ անասնագոմի ոչխարներ։ Ու սիրուն տնգլ ներխորհրդարանական ընդդիմություն կոչած գնում է գործի ամեն օր։ Գնում է այս թուրք ու տազիկ ու եսի մինչի հետ գալաջյանող անասունի կողքը նստում, ասում է ես էլ եմ ԱԺ պատգամավոր։ Դու էլ ես ԱԺ պատգամավոր։ Աղջիկներ հանգստացեք, երկուսը թե թուրքի հարեմի ասեմ ինչ երեք։ Հին ունարեն լիքը բարեր։ Ես ձեր տիրոջ մայրիկն էլ իմ կողմից վեր են նվեր այ անասուններ, ես ի վիճակա։ Այ այս ձևով դուք ոնց կարաք մտածեք, որ այս անասունների հետ դուք կարողանալու եք ինչ-որ անիվ հետ դարձնեք, այս սարկած, այս կեղծ պարտությունը մեր վրա դրված, ու այն եթիմ անասուններ հետ Գորբաչովյան թեորիաներով, Ռայսա Մաքսիմովնայի սաղ էլեմենտներով, որ ասում են Ոյ, ձեր տղաները բոլորին կվերադարձնենք Աֆղանստանից, նրանք թող այլևս չզոհվեն Աֆղանստանում, կարծես թե Աֆղանստանն էր մեղավոր։ Ուր էր այդ Աֆղանստանում սաղ փագած բրծածելն եք, սյո, Ամերիկա ռադը կաշած գնացած կլեր դրանց տիրոջ մայրիկը։ Չեմ հասցնում ձեզ Թալիբանի հետ կատարվող բանակցությունները բացատրել, որտեղ շատ կարևոր է դա։ Ինչ եղավ, հա, սրանց էլ չէ, եթիմ անասուններին ասել են, տիպը կոկոլը կյանքեր ա փրկել։ Այդ պատերազմից այդպես դուրս գալով Գորբաչովը վարի ու իրականիկն է Գորբաչովի կնգապես հիմա զղտկվում է, հարամալնի զղտկվածդ հաց այդ լոսերում որ դու ուտում ես, ու լոսի հայրենասեր քաղաքացիներ, որտեղ են ֆոտոները, մի հատ իմանանք այսօր որտեղ երանք այդ անասունը զղտկվելուց եղել, ինչ անելուց եղել, հա, հələ մի հատ նկարեք դրեք տենամ։ Ուրա ձեր այդ նույն ձևի այդ որ այս անասուններին պաշտպանում եք, հələ մի հատ ցույց տվեք ինչ եք անում, որ սրանք այս անասուններով երկիրը չքանդեն։ Ինչ եղավ այդ Աֆղանստանից փրկված զինվորների հետ ինչ եղավ։ Ամբողջ խորհրդային միության անվտանգային պաշտպանական համակարգը վերցրեց 2 օրվա մեջ քանդեց անասունը։ Սաղ երկիրը սկսեց փլուզվել։ Դուք գիտեք քանի զինվոր 2 Չեչնիայի պատերազմներում հետո մահացավ։ Դուք հասկանում եք, որ թուրքը բառի բուն իմաստով գալիս է։ Հետո դու ով ես այ եթիմ անասուն, որ անվանես Հայաստանում հնչող ազգայնական հայտարարությունները ռևանշիստներ ու չգիտեմ ինչ։ Ամբողջ Սփյուռքը պահանջում է քո եթիմ տիրոջ հրաժարականը, հասկանում ես անասուն։ Դու այնքան անինքնասեր եթիմ ես, որ Արամ կաթողիկոս ասում է անասունի վաստակ, մի հատ էլ դավայ հելարստուց։ Ձեր լեզվով խոսամ, որ հասկանաս, որտեվ այդ սիրուն քաղցրա բառ, արևմտահայերենի դուք արժանի չեք, դուք եթիմ եք, դուք Սուլտան Համիդի արտաթորանք ես, դու այ անասուն։ Ինչի չի տալիս այդ հրաժարականը։ Ինչ է զվեր ընկել ընդեղ, որտեվ հələ Հայաստանը պետք է ծախի։ Ամբողջ Սփյուռքը իր բոլոր համայնքային կառույցներով ասել է հələ գրադներդ քաշեք։ Էդ է քեզ ասում Հայաստանը, այդ ռևանշիզմը անասուն։ Թե դա ուղակի հանրային կարծիք է, որը ինքը իրան դեմոկրատիա անվանող ուժը պարտավոր է իրականացնել։ Ձեր ռոժը ոչ միտեղ չեն ուզում տեսնեն։ Վեկած արի ատենք այ աննասուն, արի ասեմ իսկականից։ Վեկած առանց ախրանա, արի մտի տունես չայ խմենք իրար հետ։ Մտի տորտ կթխեմ։ Տորտ հայրենիք, ուտես հավատափոխելն ես, արա մեջից այդ դևերը դուրս գան, ես ինչ եթիմ ես դու արա։ Որտեվ այս որ դու պետք է գրեր ու մենք սաղ օրը սրա մասին խոսանք, ինքը փոխկապակցված է ինչի հետ, ինչ ես անում, քո շեֆը ինչ էր այսօր անում, ինչ եթիմությամբ ես զբաղված, ալկաշի կտոր հայվանի շուն, հան թուրքի լամու կոկոլիկ, պրաժեկտոր տուրецկой перестройки, ես քո տիրոջ մայրիկը, ինչ ես անում այսօր։ Անվտանգության խորհրդի նիստ է էլի գումարել, այ կապիտուլյանտ կենթանի, այ անասուն, ոնց ինչ անես։
Կազմակերպեն ինչը, հա? Սոֆիա Հովսեփյան տեղեկացված ես, ինչն են կազմակերպում Ջանուլիկ։ Խաբար ես։ Դες զբաղված էր Քոչարյանի մասին հերթական կարծիք գրելով, ինչով էր զբաղված այսօր։ Արցախի բանակն են կազմակերպում։ Հրաժարական չեք տալիս։ Ազգայնամետ ուժերը ոչ թե ազգայնական եթիմի ծնունդ, այլ ազգայնամետ ուժերը, ինչը պահանջվում է մեր օրենսդրության ոգով, սահմանադրության հռչակագրի, չեն գալիս իշխանության, ու սրանք շարունակում են իրենց գործունեությունը։ Ես ձեզ ինչ եմ բացատրել այսքան ժամանակ Սիրիայի հյուսիս-արևելք, հյուսիս-արևմուտքի մասին։ Կներեք, ես ձեով եմ խոսում։ Սա միջազգային գյուղաքաղաքականություն չէ, ես ընդդեղի մասնագիտության մեջ շատ նորմալ խոսում եմ։ Ես սա չեմ կարող հասկանալ։ Ես նման եթիմություն, երեխեք, պատերազմի մեջ գտնվող Իրաքում ու Սիրիայում ես ամեն օր կարդում եմ իրանց պարլամենտի դիբատները եւ բաները, ես թե միած sense եթիմություն տեսել եմ այսքան տարի, այսինքն կատարյալ պատերազմական վիճակում գտնվող հասարակություններ, որոնց պետական կառույցները գոնե իրանց արժանապատվությունից չեն զրկվել, հասկանում եք։ Աննա ջան, link դնելու փոխարեն գրեք ինչի մասին է խոսքը, էլի, ու հետո այս Ազատ TV-նով է։ Եթե ազատությունն է, իմեջում ազատությունից ոչ մի չի կարելի դնել։ Եթե ինչ-որ բան կա, դրեք ասեք ինչի մասին է, ես չեմ սիրում, որ լինքեր են կիսվում, թեմայի հետ առնչություն չունեցող։ Okay, հենց ասում եմ, էլի, թեմայի հետ առնչություն չունեցող հղումներ խնդրում եմ չդնեք, այլ նկարագրեք ինչ է կատարվում, որ այդքան հրատապա, որ պետքա դրա մասին ինչ-որ բան գրվի այստեղ, խնդրում եմ։ Արցախի բանակը կազմակերպվում է, շատ նման է Սիրիայի հյուսիս-արևելք, հյուսիս-արևմուտքում ռուս-թուրքական մոնիտորինգային կենտրոնների գործունեության շրջանակներում կատարվող իրադարձություններին։ Իրանք սկզբում գալիս են, այս են դեպքում, որ Հայաստանը չենք մոռանում, որ Կոկոլիկը այս սաղ պատերազմի հեղինակն է, բանակցային գործընթացից սկսած պատերազմի ընթացքով վերջացրած, Կոկոլիկը նենց է արել, որ մենք պարտվենք, Կոկոլիկի հիմնական նպատակը նույնն է, ինչպես Էրդողանն եւ Ալիևինը, որ ռուսները դուրս գան տարածաշրջանից։ Այդ է իր նպատակը, ինքը չի ուզում այնտեղ խաղաղասեր, ինքը չի ուզում ոչ մի բան, ինքը ուզում է մնա մի հատ Իրիվան, եթե մնա, ես չեմ կարծում կթողե, իբր թե ու որ իբր թե ինչ-որ տնտեսական, չգիտեմ, այն քյաբաբ խորովող աննասունը, որ հիմա տնտեսության նախարարը նստած, իբր թե ինչ-որ մի երկու տեղ ինչ-որ ցուցանիշ ցույց տասի, որ իրանք եսիմ երկու հատ բաղնիկի խալաթ են ծախել, երկու հատ բարձի երես 4 հատ սպիտակ եղեն ու դարձել են թրիչքածև աջ արձանագրող ինչ-որ տենց տնտեսություն հզոր Հայաստանում այս կոմենկոմ sense ապուշություններ անի, հետ կտերն է։ Իրանք ինչ էին անում։ Գալիս ասում էին, քրդերը մեր համար վտանգավոր են, քրդերը բոլոր քրդերը, բոլոր SS ստորաբաժանումները պետքա զենքերը վայր դնեն։ Կնքում են ինչ-որ հայտարարություն գնում, ստորագրում են, իսկ հայտարարությունը ստորագրել է Կոկոլիկը, իրան ոչ մեկ չի ստիպել, ինքը կարար ինքն իրան գյուլեր, ինքը կարար հրաժարական տալ, ինքն իրան չի գյուլում, ինքը հրաժարական չի տալիս, ինքը շարունակում է ստորագրել ամեն ինչ, որ շարադրել է անասուն Ալիևը։ Ալիևին թելադրում է Էրդողանը, Ալիևը համաձայնվում է, հետո Կոկոլիկի հետ պայմանավորվում է, հետո Կոկոլիկը Պուտինի հետ խոսալուց ասում է ես возражение չունեմ, ուրդեղով ասում է դու գիտես որ ստեղով եթե անցավ Շուշին ես կորցնելու, ստեղով եթե անցավ Սյունիքն ես կորցնելու, ստեղով եթե անցավ Մեղրին ես կորցնելու։ Ինքը ասում է я не возражаю, ձեզ բոլորիդ խափում է իբր թե այդ անումը, որովհետև նրանք գերիներ են պահում, դա էլ է սուտ պատմություն։ Այս շատ սուտ պատմությունը, որտեղ գերիներին պահանջում են, մինչև որևէ բանակցություն անելը, որևէ հայտարարություն չգիտեմ ինչ անելը, իսկ հայտարարությունը թե առավել եւս ստորագրել ես, պետք է առանց նախապայմանների, ասես գերիներին տալիս ես, հետո նստում ենք խոսում ենք։ Ու տես կարա 20 տարի, 50 տարի, ինչքան տարի որ պետք է։ Ինքը չի անում, որտեղ ինքն է համաձայն այս ամեն ինչին։ Ու որ կարևոր չի, արդեն հայտարարությունը ստորագրված այդ մոնիտորինգային կենտրոնը ստեղծվում է, հետո գալիս է թուրքը ասում է այս խմբերը, որ ես համարում եմ ահաբեկիչների փրթե, իրանք պետքա զենքերը վայր դնեն։ Հետո արցախցին վաստայց չի անում, անասուն Արայիկի մաման չի լացացնում, Արայիկը գնում է ինչ-որ Մոսկվա, ինչ-որ հանդիպումներ, ընդել հոնգուր լացա լինում, ասում է Նիկոլո հոգեկանա ու չգիտեմ ինչա, բայց ինքը շարունակում է հոգեկան հիվանդի հետ շատ լավ համագործակցել, ինչ-որ ասում են Օնիկը ինչ-որ դուռա շրխկացրել դրան
առանձին կանդրադառնամ իբր թե դուր շվխկացրել, այս սա հեքիաթները, որովհետև իսկական անողը ինչ որ հարց լուծող ինքը դուր չի շվխկացնի, ինքը չի գնա Մոսկվա հոնգուր լա, ինքը կանի են ինչ որ իր տղամարդու պարտքն է, բայց քանի որ ընդ այդ երկու դեպքում տղամարդ չկա, դուք տրյապք եք երկուսը տեղ, մենք ունենք այն ինչ որ ունենք։ Գալիս ասում են, այս խմբերը պետքա զենքերը վայր դնել, որովհետև մենք գտնում ենք, որ իրենցից ահաբեկչական հարձակման այսպիսի վտանգ կա։ Հետո դու քո զենքերը վայր ես դնում, հետո թուրքերը կազմակերպում են սա դրանք։ Իրանք կազմակերպում են, ասենք հայկական համազգեստ հակած ինչ որ մեկը, անպայման հայապատկան տարածքից ինչ որ մի բան է շպրտում թուրքական կողմի վրա։ Կամ կարա չշպրտել, իրենք կարա սարքեն այդպես։ Սրանք դուրս են գալիս ասում են, որ մեր անվտանգությանը սպառնում են այս ահաբեկիչները, իսկ իրանք մեր գերիներից մի քանի հոգու արդեն իսկ դատավարություն են սկսել իրենց դեմ, որպես ահաբեկիչներ, իրենք հսկայական լայնածավալ գործ են հարուցել Հայաստանի պետության դեմ Եվրոպական դատարանում, որտեղ մեզ ներկայացնում են ագրեսորներ եւ այլն, եւ սարքում են լիքը տեսակ պատմություններ, ըստ որի ներկայացնում են, որ մենք ագրեսորներն ենք, էսենք ենք եւ այլն ենք, եւ առիթ են ստեղծում, որպեսի գան եւ հարձակվեն։ Այս անգամ արդեն բոլորը զինաթափված եք։ Թուրքը զինված հայի վրա չի հարձակվում։ Թուրքը երբեք չեսնի բոյ չզինված հայի վրա չի հարձակվում։ Okay, այսին չեսնի բոյ հայը զինվածը թուրքը չի գալիս։ Թուրքը պետքա հային զինաթափի, ցանկացած տրյուկ, որ ինքը գիտի, ինքը տիրապետում է, այդ ձևով պետքա անի։ Ու թուրքը այդ գործին է հիմա լծված։ Ամբողջ Սիրիայի պատերազմը, հատկապես 2014-ին, եթե Ռուսաստանը այնտեղ չներգրավեր, բոլորը կոտորվելու էին, ահավոր վիճակ էր լինելու, եւ անպայման Իրանի հետ պատերազմը սկսած կլիներ արդեն։ Ամեն անգամ, ամեն նման հայտարարություն ստորագրելիս, Թուրքիա, Իրան, Ռուսաստանի Դաշնություն, նորից լինում են հրահրումներ այս նշածս ձևով։ Հիմա նույնը իրականացնելու է Թուրքիան նաև Իրաքի Քուրդիստանում, երեք եմ մանրամասն խոսել սրա մասին։ Սա է կատարվելու։ Գալու են մնացած արցախցիների դեմ եւ ինկրիմինացնելու են, այսինքն քրեականացնելու են, սադրանքներ են կազմակերպելու, որոնց նպատակը լինելու է ռուս խաղաղապահների եւ հայերի քրեականացումը։ Հայերի ներկայացնել որպես ահաբեկիչներ, ռուսների ներկայացնել որպես ահաբեկիչների, չգիտեմ, այնտեղ գործընկեր կամ չգիտեմ ինչ, ապացուցել, որ ռուս խաղաղապահները այնտեղ անելիք չունեն եւ անպայման Շուշիում թուրքի ոտք դնեն, զինված թուրքի ոտք, թուրքական բանակի ոտք, դրա մասին է խոսքը։ Այդ են իրականացնելու։ Ու այսօր, քանի դեռ այս բեղլո անասուն կերպարուհին, այս օրակարգը առաջ էր մղում, կոկոլիկը խոսում էր ինչ-որ անվտանգության խորհրդի նիստ էր հավաքել, ես դա անվանում եմ թուրքական անվտանգության խորհրդի նիստ, որովհետև իր հիմնական նպատակը Թուրքիայի գործողությունների անվտանգության ապահովումն է Անդրկովկասում, կոնկրետ Հայաստանում, որտեղ կոկոլիկի հետույքը դեռևս ցեմենտով կպած է վարչապետի աթոռին։ Նրանք կազմաքանդում են Արցախի բանակը։ Եվ անցնելու է գործի թուրքական կողմը դրանից հետո, սա դրանք հրահրելու, ասի հայերն են արել ու գա հարձակման, ատենցա ձևը, ուրիշ ձև դրանք չգիտեն։ Ինչ է անում Օնիկ Գասպարյանը, օեո, հույների ասած, դեն սյուն արտահայտությունը, հայ տեղ ասում են օեո, հա, ինչ է անում Օնիկը օեո, հա, Օնիկ դյադյա, ինչու ես զբաղված ցավը տանեմ, հա։ Սա Բրիտանիայի դասական խաղ է, Լուսիկ ջան, մենք տեսնում ենք Սիրիայում, տեսնում ենք Իրաքում, հստակ, բայց դա մեզ ոչ թե պետք է սարսափեցնի, այլ բրիտանական խաղը ինքը շատ predictable է։ Ու իրանց հիմնական, այսինքն այդ խառնիճաղանջ, տարատեսակ այս tricks, հա, որ իրանք օգտագործում են փափուկ ուժի առանցքում, փափուկ ուժի առումով տարածաշրջանը այդքան արհեստավարժություն չունի։ Ռուսներն էլ չունեն, հայերն էլ չունեն, իրանք դաժե լոպազանում են, որ չունեն, այդ պետքա այդ հմտությունը պետքա ձեռք բերվի։ Բայց ինչ վերաբերում է ռազմական հետախուզության իրենց աշխատանքներին, իրանք վաղուց դասագրքային է, հատկապես եթե ռուսական անվտանգության համակարգի գործունեությունը նայեք Մերձավոր Արևելքում, կտեսնեք, որ ռազմական առումով ռուսները շատ լավ էլ այդ բրիտանական խաղերը վչիսլյաց են անում ու շատ լավ էլ տենց ազդում են, բայց փափուկ ուժը իրանց թույլ կողմն է ռուսների։
Փափուկ ուժը Բրիտանիայի ՆԱՏՕ-ի ուժեղ կողմն է ու ՕԴԿԲ-ի ու ՆԱՏՕ-ի միջև հիմնական տարբերություններից մեկը դա է։ Ու պետքա շատ կարճ ժամանակում կարողանալ այդպիսի մեծ հեռանկարային փափուկ ուժի քաղաքականություն մշակել, ճիշտ ձևով համակարգելով ազգերի իրավունքները եւ այլն, ինչը շատ առանցքային է ռուսական տեսլականում, ու այդ ուղղությամբ աշխատանք պետք է, բայց հիմա պրոստը դրա ժամանակը չի, էլի, որ խորանանք ու այդ ուղղությամբ խոսենք։ Այստեղ ամենակարևորը այն է, որ Մյանմա երկրում ռազմական ղեկավարությունը գնում է պարլամենտի, իշխանությունը զավթած ուժին, վերցնում է կալանքի տակ։ Իրենց միայն դատապարտել է մինչև հիմա Ամերիկայի Միացյալ Նահանգները, Հնդկաստանը չի դատապարտում, Չինաստանը չի դատապարտում, այսինքն Ամերիկայի սրտով չի այդ իշխանությունը։ Ու հիմա իրանք ասում են, մենք ձեզ օգնության գումար չենք տա, Չինաստանը ասում է, օքեյ եղեք, ես կտամ։ Այս նույն սխալը Ամերիկան Հոնկոնգում է գործել։ Ամեն ինչ չի էլի, որ փողով է։ Չինաստանի մոտ ստացվում է ինչ-որ փափուկ ուժի գործոն խաղալ, ընդ որում իր տնտեսականը։ Ու Չինաստին սովորում է իր սխալներից էլ, խալխի սխալներից էլ։ Ես աղապում եմ։ Էլա։ Ոքի դեմ դրազի։ Էլա աղապում։ Հիմա հայկական առումով, այս մեր հիմնախնդրի առումով, Օնիկ Գասպարյան ջան, այդ որ մենք տենց կարդում ենք, այս ջանը հետ եմ վերցնում, տենց պրոստը խասյաթ է մոտ մարդկանց ջանով դիմել, տենց էլի։ Այսինքն այդտեղ precondition-ը, որ դիմացինդ մարդ լինի, որ իրեն ջան ասես, ու այս մահերից, այս գերիներից եւ այլնից հետո ես չեմ ընդունում։ Ընդ որում խոսքս վերաբերում է բոլոր ռազմական գեներալներին։ Գիտեմ Երևանի մեջ ժողովա ես խոսել եմ լայվի սկզբում դրա մասին, խնդրում եմ չշեղեք։ Ինչ է նշանակում նիստ է գումարել հունվարի 28-ին Կոկոլիկը բարձրաստիճան պաշտպանության նախարարության բարձրաստիճան ղեկավարների հետ, գեներալների հետ, հետո Նիկոլը սկսել է ասել, որ սրա նրա դեմ քրեական գործեր պետք է կարի, որովհետև Նիկոլը, Կոկոլիկը, ում իշխանությունից ում առաջին չակրան փողոցներում թափած չի, քացի տակ գցած չի, որտեվ դու ես դու պլասկաստոպ դասալիկ հայվան ես, ես քեզ 90-ականներից ինչ այտենց հիշում եմ լուզեր, այտենց լուզեր եմ մնացել ես, դու եթիմ ես, ու դու գիտես, որ իմ ասածը ճիշտ է, ու քեզ դուր է գալի, որ ես ասում եմ, որտեվ քեզ պետք է մարդ, որը ճիշտը քո երեսին այսպես շփսնում է, որտեվ դու անասուն ես։ Քեզ ժամանակ առ ժամանակ այդ հիշացնել է պետք։ Քանի որ դու այսպես իներցիա ունես կեղտեր անելու էլ, կեղտոտ ես, պապու արտակնոց ես։ Դու որոշել ես, որ քանի որ քո առաջին չակրան հələ աթոռին նստած է, դու հիմա սարքելու ես բարձրաստիճան բանակի գործիչների գլխին, ներկայացնես, որ իրենք են պատճառը պարտության, իրենք դավաճաններ են, ինչ որ պատրոն Դավոյեզյանım թե կալանքի ենթարկել, յանım ինչ որ մի միլիոն սնարյադ չգիտեմ ինչ, այդ սաղ քո բրիտանա-թուրքական անասուն պրոյեկտն է եղել, պատրոն Դավոն էլ քո նման մի եթիմ է, որին տենց օգտագործում են, в общем երկուստե օգտագործված իմացակ ինչ երեք, այտենց սաղը 10 պաճկա օգտագործված անդոնների հավաքածու եք, որպեսի դու գնաս ինչ-որ արտահերտ ընտրությունների, սահմանադրությունը հերթական անգամ պոլիշոր սարքելով, որտեվ եթե դու արտահերտ ընտրությունների գնաս, դու պետք է նախարարժերական տաս, ու դու հիմա մի հատ ուրիշ ֆիզիկայի ֆակուլտետ ավարտած եթիմ անասունի, Վահագն չգիտեմ ինչ ան, դու եթիմ անասուն ես, դեբիլ ես դու, որ սահմանադրական իրավունք չհասկանալով դու համարձակվում ես, вообще սահմանադրություն բառը օգտագործես, այդ քո անասուն ռեխով, որը շատ տհաճ կերպար ասեմ, քեզ դու շատ քո ծիծաղն էլ տհաճ, լաբիժնիկ անասուն է, երևում է, լաբիժնիկ անասուն ես, որ գնում ես տուն, այդպես քո այդ անասուն հաստավզից թոք են կապում, ինչ այդպես նախերին ես միանում, բան, ինչ ստեյբլին են քեզ կապում, բան, այդպես մի հատ եթիմ ես դու, այդ եթիմը հիմա սահմանադրությունը պետք է փոխի, գրի որ կարևոր չի, պետք չի, որ այս անասունը կապիտուլյացիա ստորագրած անասուն շունը հրաժարական տան օր արտահերթելնի։ Ու դու ուզում ես շարունակես Հայաստանի վաճառքը թուրքերին, շարունակես մնալ աթոռին, որովհետև ոչ մի երկիր քեզ չի վերցնում, ոչ Ռուսաստանը, ոչ Ամերիկան, ոչ Կանադան, քեզ էլ կնգանատել, դատելու ենք, նստացնելու ենք։ Ու եթե ես լինեի այդ մարդը, որ դա անում է, ես Չինաստանի օրինակին կհետևեի նման դեպքերի համար, որ ինչքանով որ սրանք բանտում
կենթանի են, շնչում են, պետք է ուտեն, պետք է գնան տուալետ, պետք է ինչ-որ բաներ կարդան ու եսի ինչ, այդ ամեն ինչի ծախսը իրանց երեխեքը, իրանց ընտանիքը պետք է հոգա, այսինքն պետությունը ոչ մի բան չպետք է վճարի, այ հենց ձեր երեխեքն են, պետք է աշխատեն Հայաստանում, փողոցները պետք է մաքրեն, այտենց բաներ Լուկաշենկոն է անում, չէ՞, թղթեր, ծամոններ, բաներ, հատկապես այն մեծախոս Մայրամիկը Այն տղեն եմ, աշոյցիկը, որ առաջնագիցները պաշպանում, Արցախում շատ վատ պաշպանեց, տեսակ չստացվեց բան, աշոյցիկը չկարողացավ, էրատուի ջոկատը չկարողացավ լելի թեփեն պաշպաներ բան, այսախ չպաշպանացներով, Երևանի փողոցները պետք է մաքրեք, զիբիլները պետք է տանեք, Հայկոին օգնեք, Հայկոնը տենց մի գործի կլինի, ինքը սառույց մաքրելուց կլինի, ինքը ձմեռը կաշխատի, դուք ամառներ բան, ու ստացած գումարներով բանտում վերընկածներին մարդը ձեր փայ տիրություն կանեք, в общем, էտա ձևը ճիշտ։ Դա պետք է լիներ։ Հիմա ինքը, քանի որ չի ուզում, որ այդ հեռանկարը իր կյանքում լինի, ինքը սկսում է արդեն բանակի գլխից սարքել։ Հետո Հայաստանի բանակն է կազմալուծելու, Հայաստանն է սկսելու տալ Մեղրիով, Սյունիքով, ամեն ինչով, հայաթափելու է այդ բնակավայրերը։ Հետո այդ մարդիկ գան լցվեն Երևաններ, փախնեն գնան Ռուսաստաններ ու Հայաստանը պրծնի, քարտեզից ջնջվի։ Էս անում կոկոլիկը, կամ ինքը կամ Հայաստանը, կամ ինքը կամ Արցախը։ Ատենց է դրված, որտեղ անասուն է, դավաճան է, իրան հանդուրժողներն էլ են դավաճան։ Ով որ թողում է, որ այս եթիմը անվտանգության խորհրդի նիստ գումարի։ Իսկ գլուշիցելներ ինքը կառավարության շենքի վերևը դրել է, որովհետև ինքը բնականաբար հակահայկական որոշումներ է կայացնում, ըստ այդմ էլ խոսում է, այս նորություններ, որ եկա, որ ես պատմում եմ, ինքը այդ որ ասել է բարձրաստիճան, պաշտպանության նախարարության բարձրաստիճան աշխատողներին, ինքը գլխներին ուզում է սարքել տա Ջահանգիրյանի ջանը ծաղլնի, թուրքանն ասում 90-ականներին Երևանի սիրտոք ջիգարը կերած ետիմ, գոմի ապրանք, դու էլ գոմում աթարի դերակատարն ես, հա, իրանց ձեռով սաղի գլխին պետք է սարքի, իրանք դառնան հաղթող քաղաքական ուժ, Այդտեղ ունիկը չի դիմացել, представляете, ասում եմ Մյանմարում գեներալները գնում են, ուղակի սահմանադրական կարգը տապալած եթիմներին ձերբակալում են, իսկ Օնիկ Գասպարյանը знаете, что он делает? Ինքը վերակացել, ինքը հայհոյել է կոկոլին, հետո դուրս գալուց դուրը այսեն շխկացրել է, շխկացրել է չփչացած սնարյադի պես, ինքը քաջ մարդ է ինքը, 5000 անցնող 7000 չէ, где-то ավելի շատ էլ կարա լինի։ Նանա ջան, սաղ է տանում են, տենց բան չկա դրա մեջ, այդ պետք է այդ գլուշիցելներն է, անտիգլուշիցել ունեն, ցավը տանը մի մտածի, ամեն ինչի դեմ ամեն ինչ կա, մարդու մտքին տեղ լինի։ Ու պետք չի սենց բաներից, ոչ թե պետք է մտածենք խուճապ կամ բան, պետք է մտածենք ինչ անումն է, եթե նա կառավարական շենքի վերևը փակում է, որ չլսենք ինչ է խոսում, այդ նշանակում է ինչ որ խոսում է, Հայաստանի դեմ է, հասկանում եք, այսինքն այն ինչ որ այս բեղլու անասունը ասում է, որ դա ռևանշիստ, մարգինալ, ինչ որ չգիտեմ, ինչ նշանակում է սաղ մենք, սաղ մեր հայ ազգից, իրանք պետք է թակում պահեն, որովհետև բեղլու անասուն, եթե քո այս ետիմ շեֆի Անտունած որոշումներն ու խոսակցությունները հայամետ լնեին, դուք գլուշից էլ չեք դնի, հիշում եք, մենք ժողովրդի իշխանություն ենք, ավելի թափանցիկ քան երբևէ, ավելի ազատ քան երբևէ բան, ավելի դեբիլ ու դավաճան ու թուրքի հարեմի ապրանք քան երբևէ ձեր տիրոջ մայրիկը, ձեր սաղին։ Այդ նշանակում է, որ անտիգլուշիցելներ պետք է դնեք, կա այդ սիստեմները, պետք է բերել է դրանք, հա, Նիկոլ Թքեմերեսի տանն ասուն կերպար։ Ով ես դու այ եթիմ, ով ես դու այ եթիմ, այ գլուշից էլ հայտնաբերած ծուրատամներով ալկաշ, քուրակի ձակ իսկականից, քուրակի ձակ ես, դու քուրակից ես ծնվել հասկանում, տահասից ծնված կենթանի ես դու, ու մեկը չասի, որ սենց չի կարելի, թքեմ այ իր այրեսին ու իրան իշխանության պահողները վաբշե թասիվ չունեն, ես ինչ վիճակա, Այդքան տղու լելե թեպեի վրա, խուճուճի հրամանով 860 տղա է մահացել, մինչև հիմա, դուք չգիտեք քանի հայ տղա է մահացել այդ էրատու անասունի պատճառով, մինչև հիմա չգիտեք,
Թվերը մասամբ են տալիս, մասամբ, այսօր էլ ընդունել եմ, որ եվս 116 դիակ կա, մի հատ սպայկայի գրուզավիկ դատարկվել է, մի հատ թազա սպայկայի գրուզավիկ է դատարկվել, բայց բեղլու աննասուն անուշիկը նստած թուրքերի հետ գյալաջի անում, ու ասում է, որ իրանք մարգինալ են, այդ 116 նոր զոհվածների ընտանիքները մարգինալ են, ցանկացած վրեժ ցանկացող հայ մարգինալ է, ինքը ռևանշիստ է, ռևանշիստը քո համիտնա, ես քո տիրոջ մայրիկ անասուն։ Ով եք դուք վաբշե, ով եք դուք պետականությունից խոսակ, ռևանշիզմը կատարվում է օրինական օրենքով ուժի մեջ գտնվող, ասենք ինչ-որ թիմի դեմ, այդ դեբիլ, քո ինչն է օրինական։ Դուք չունեք, դուք դեյուրե չեք հասկանում ես, այդ եթիմ այդ բառը սովորելը, դու դեյուրե չես արդեն, կապիտուլյացիա ստորագրած եթիմը անասուն ալկաշ։ Իրավականորեն էլ ոչ մի ուժ չունի, դու անասուն ես։ Դու ավելավա կախվի, ինքդ քեզ գյուլի, չգիտեմ, գնա գլխով մտի այդ թորածդ օղու մեջ, սատկի, եթիմ։ Իսուսի մասին էս չի ասի, են է ասի, այսքան տոկոս չէ, այնքան տոկոս չէ, իա։ 15-րդ դարում Կոնստանդինուպոլիսի անկումից առաջ քանի հայեր ընդ է ապրում, այ անասուն կամ անիում։ Այդ քո լոգիկայով որ չկա, դեբիլ։ Սաղ մերձավոր արևելքը հայինը պտի լինի, գնանք հասնենք Տիգրան Մեծին, որ չես սիրում է Տիգրան Մեծին անասուն։ Հələ մի հատ էլ ասում ես, այդ քո նախնինը։ Մի հատ քեզ նայի, մի հատ Տիգրան Մեծինի, այդ քո հետ կապ ունի։ Դու մողոլի վիժվածքից մնացած, մի հատ չստացված կերպար ես, մի հատ դենկա ստուդիո անասուն Տիգրան Մեծի անուն հոլովելուց առաջ, այ հակառակ կողմ։ Ոտից գլուխ հակառակ կողմ ես, բերանդ, քիթդ, աշկերդ, մտքերդ, հակառակ կողմ ես, դու հասկանում ես, առաջին չակրա ես, դու քայլող ոտից գլուխ առաջին չակրա ես։ Սովորի գյորս չեմ տանում, էդի վեդաներից այդ անհասանելի բան է դա քո համար, դու եթիմ ես, բայց իմացի, որ դու քայլող առաջին չակրա ես։ Այ քեզ բան։ Գլուշից էլ ադրե ինչ է նշանակում, դա ինչ հետևություն անենք, հակահայկական որոշումներ է կայացնում։ Դրա մեջ ինչ մի գաղտնիք կա։ Եթե հայկական է, ուրեմն ինչ է, ուրեմն պրոթուրքական է։ Եթե պրոթուրքական ուրեմն ինչ է, հակառուսական է։ Եթե պրոթուրքական հակառուսական ու հակահայկական է, ինչ է նշանակում։ Նշանակում է էլի գյուղեր է տալու, քաղաքներ է տալու, դիրքեր է տալու, բանակը կազմակերպելու է։ Հետո ռուսական հաղթական բանակը գալու է մտնի թուրքի մաման էլ լացածնի, սաղ բայց մինչև այդ այնքան տարի կա, այնքան ժամանակ, այնքան ջուր պետք է հոսի մինչև այդ։ Մինչև այդ ինչ ալնելու Հայաստանի ժողովրդի ճակատագիրը։ Այդ որ այլապորտից որ թռնում եք ու ասում եք ստե ապագա չկա, ժուրնալիստներ ջան ստատիստիկայի համար այդ թռնողներին կարեք հարց տակ, ասեք 2018, պրոստը ասեք 2018-ին դուք աջակցել եք հեղափոխությանը կամ ոչ, թե չէ։ Այդ հարցը տվեք իրանց էլի։ Առանց ոչ մի դրան հետևող հարցերի, պրոստը ստատիստիկայի համար, կամ օդանավակայանում գնացեք հարցումներ անցկացրեք, սոցիոլոգիական, ով որ հրապարակում կանգնել է, դուք գնալու թռնելու իրավունք չունեք, արա։ Ու այդ հոդվածները, որ գնում, այդ ուտկեքը, որ գցում եք, Օնիկ Գասպարյանը դուր շրխկացրեց, դուրս եկավ կամ ինչ անի։ Դուր շրխկացնելով այդ Լելեթեփեի 860 կյանքերը հետ ես բերում։ Օնիկ Գասպարյանը ոչ թե դուրը պետքա շրխկացներ, Օնիկ Գասպարյանը պետքա խուճուճի շրխկացներ բունկերի ցեմենտի գետնի վրա։ Անես պտի սիլեր, էդի պտի ընգներ, այսպես իր ստորին ատամնաշարն է քանդվեր։ Մարդու հետ այտենց matchmaking գլներ է, նույնը դառնար։ Որը տղեկը չմերն էին։ Գիշերը ոնց ես քնում Օնիկ Գասպարյան, հետո այդ դեսպան Կապուրկինին, որ տենց հանդիպում ես, ժպտում ես, կարաս ասես ոնց է ժպտում այն գենշտաբի պետը, ում տղեկից սպանել են։ Հիմա այս այն երկրում են, որը Հայաստանի հետ ունի ռազմական համաձայնագիր, ու այստեղ գալիս են Հայաստանից սպաներ, կադետներ գալիս են այստեղի ռազմական ակադեմիայում սովորելու։ Ես 100% գիտեմ, որ Հունաստանի զինված ուժերի գենշտաբի պետի համար իր բանակի տղեկը իր տղեկն են։ Ես 100% գիտեմ, որ Հունաստանի պաշտպանության նախարարության նախարարի համար իր բանակի տղեկը իր տղեկն են։ Ինքը իրանց պապան է։ Ու ես գիտեմ այդ մարդը չի կարա քնի։
Եթե սենց բան լներ, իրենք չեն կարա քնեն։ Ես ուզում հասկանամ, դու ոնց ես քնում։ Որտեվ լավ քնելու գաղտնիքը մեկն է քո դեպքում։ Դուք գեներալներով հավաքվում եք, այս երկու ալկաշկեքի, մի հատ ալկաշ կա, ու այդ դրա կաբլուկի տակ ընկած անասունին հարբած եթիմին, հանում եք դուս եք շպրտում։ Ու ոչ մեկ ձեզ չի դատում, փաստի առաջ եք կանգնացնում։ Ով ինչ ասում ես ցեղասպանություն, ցեղասպանություն, ցեղասպանություն։ Արման Թաթոյան կա երկրում, Հրայր Թովմասյան կա երկրում, Արևիկ Պետրոսյան կա երկրում, Արփինե Հովանեսյան կա երկրում։ Մեկը մեկից ընտիր մասնագետներ։ And what all you have to do is to be Hayamed. Հիշես որ դու Հայաստանի բանակի ինչ-որ բանն ես, ասենք, ինչ-որ մնացել այդ բանից, այդ բանի բանն ես։ Դու ոնց ես վավշի, ինչ է նշանակում, դուրը շրխկացրեցիր, գնացիր։ Այդ երեխեքին ասեիք, որ մի հատ այսենց հարճ, մի հատ թուրքի հարճ, մերի բանի այդ մուղամ լսելու, չայ խմելու, մի հատ սենց մեծ ջատագով, մի հատ անասուն, մի հատ մունդար կերպար, հենց հիմա ռազմավարական կենտրոնում բունկերում ինչ-որ որոշումներ է կայացնում։ Այդ ծայրունը երբ որ սուտ է խոսում, ծայրունին դու պետք է անենց չափալախ տաս, անենց մի հատ սապոգդ պետք է հագցնես իր ուղեղի հակով, այսպես պետք է քաշես այսպես գլխին սամավարի պես։ Որը որ ալամազգը տեսել է, ինքը խուճուճի հետ ազատության ռադիոկայանի խմբագրությունում նստած որոշում են ոնց պետք է խափեն, ինքը դուշ չգա իր ծակից ու սուտ խոսա, դու դաժե մի հատ արծրուն չես կարող իր ծակը մտցնես։ Ու այդ ծակը պետք է մի 40 տարի անոց ծակը լինես, մտնի ու դուշ չգա, 40 տարի ոչ միտեղ չերևա։ Atենց է, այդ ում կախարդանքի տակ սաղիթ ուղեղները տշած է, իրանք այտենց 40 տարվա բաներ ունեն, մարջիններ ունեն, այդ մարջինի չափանիշներով եմ ասում, այդ կաբալիստիկայի, որով ձեր ուղեղները տենց կերել են, հա, այդ սիմվոլիկային տիրապետել է պետք ու հասկանալ է պետք, ու դա կարելի է անել, երբ որ դու քո հայ լինելը զգաս, այս դու անզգամ ես, ինչ է նշանակում դուրը փակես դուս եկա, որ մեդալ տանք դուր փակելու համար, oh my god, Ցելի զինված ուժերի գենշտաբի պետ, գեներալ, ում բանակի մաման լացացրել է տղեկին սպանել են, այն սաղ Արցախի առաջնագծի տիրոջ մայրիկ են արել թուրքեր առավոտից իրիկուն ինչ ուզում մեզ ասում են, ոնց ուզում հետներս վարվում են այսյանեյան, ինքը միասից մունդար եթիմ դասալիկ պլասկաստո պատամները թափած պապու արտակնոց ալկաշ անասունի վրա, представляете, դուրա շրխկացրել, վաու Ինչ քաջություն է, այդ տենց մտի լինի զինված ուժերի գենշտաբի պետը։ Զինված ուժերի գենշտաբի պետը Ամերիկայինն է, Օնիկ Գասպարյան։ Եվ որ Տրամպը ուզում էր ինչ-որ տես տինդիրիտներ աներ, դուս եկավ ասեց, ով որ սահմանադրությունից դուրս մի բան արեց, իրեն մմզ պպզ։ Ով որ սահմանադրությունից դուրս մի բան արեց, բանակին էլ մեջը քաշեց, մմզ պպզ, եկել ու դες կերել է։ Կաս այդքան։ Դու մեկել են անասուն են, Արմեն Սարգսյան, ինքը անասուն է, որտև մեր սահմանադրության մեջ գրած է, որ այդ տադու եթիմը պատասխանատու է երկրում սահմանադրական կարգի ապահովման համար։ Այդ նշանակում է, որ թե ինչ-որ մեկը իր քթի դատարկությունը, հա, իր քթի պարունակությունը դատարկում է սահմանադրության վրա, այդտեղ Արմեն Սարգսյանը պետք է ասած բնազդային ողնուղեղային ենթագիտակցական ռեակցիաներ ունենա, դա ինքը տենց քվանտից հասկացող բախ լսող ձյաց, ինքը բան էլի։ Ինքը ասած պետք է խոր քնի մեջից, սենց արտնանասի վայ երեխես, ամա սահմանադրության վրա, այսպես մի հատ էս Իժևանցի պապու արտակնոց, մի հատ էս քթի պարունակությունը, այսպես թափելա վրան։ Արա այ անասուն, պետք է գնաց այդ սահմանադրությունը ձեռս պտարս, զայ անասուն, այ եթիմի ծնունդ, այ մի հատ չգիտեմ ինչ է, Վազգեն Սարգսյանը քեզ այդպես մեն հա, այդ պետք է սենց քեզ աստիճան սարքող ապտակեր, չէ՞ քո կյանքի ջիվանի ասած։ Մի հատ այդ փոխանցի մի հատ, մեզ Վազգենից կերես չափալախտ, այդ փոխանցի պետք է կոկոլին, արա։ Ինչ չի կանում։ Կոկոլն է մեր երկիրը, թե սահմանադրությունն է։ Օեո, հա? Օնիկ Գասպարյան, օեո, ինչն ես դու պաշտպանում կյանք։ Ինչ չես չրփում այդ լակոտին, էտո այդ աննասունը։
Էդ ով էդ եթիմը։ Ինչ եք դրանից ես իմ ինչ սարքում։ Ինչի կպնում կեղտոտում է, դի անտիմիդաս է այդ աննասուն, ինչի կպնում է սարքում իր պապու արտակնոցի պարունակություն, սաղիտ ում կպել, սաղիտ պապու արտակնոցեք, կամ անդեիս Դավիթ Տոնոյանը, տիպը իմ վրա գործ հարուցես, կնգադ ռոլիկը դնելու եմ, ինչի կնգա ռոլիկը քոնն է, իր անձնական սեփականությունն է, դիր նայենք կյանք, սաղ ազգնայի, հենն խուչուչի մաման են բանից անի, Ուրեմն սարկած գործ է, ուրեմն սաղիդ կայֆ է տվե թուրքերին ծախվելը, սաղիդ հավասարապես, չասեք մենակ կոկոլնա, սաղիդը կայֆ է տվե, ձեզ սաղին կայֆ է տվել, որ այդ տղեքի արունը տենց խմել են, 860 տղա, 860 տղա, Լելե թեփեի համար, ու չի էլ գրավել, այն Լելեն թեփերին, որի վրա իրանց սաղ քաղաքական այդ շպանան կարիերա արել Սերժ Մերժելուց, տիպը Սերժը Լելե թեփեն թողեց, Ապրիլյանի ժամանակ Սերժ Սարգսյանը ասել է Լելե թեփեն թողեք, որովհետև իմ հաշվարկով 750 տղա կմեռնի իր վրա հարձակվելուց։ Ու այս պահի դրությամբ դա ստրատեգիական նշանակության տարածք չի։ Սորոսի ծռերը, վաու, այսքան 100 հեկտար, հեսա կգամ չգիտեմ ինչ կանեմ, հեսա կգնամ վանը կգրավեմ, Սերժ Մերժի, չգիտեմ ինչ։ Այդ Սորոսի ծռերի տիրոջ մաման Այդ կնիկդ, որ ասում է էշ Ղարաբաղցի, դուք ինչ եք, էշ բուրչամուցի ես տուն, ինչու այդ լեզեով գխոսիս կոր Ղարաբաղցիներուն հանտեք, չես ամնիր Հայաստանը և Արցախը, կնա բուրչամուտին աղպագույդին մեջը թաղվիր հոն աբրիր, այդ անասուն, ով եք դուք ձո Հայաստան եկած եք մատ դարձած եք, Հայաստանը լիպանացի ծուցիկ, Ինչ սա ձեր Վազգեն Սարգսյանը Հայաստանի լիպանանացում չի պիտի լա։ Հիմա տունալ ամուսինը դալակ մյուս կովի ավանագներն ալ Հայաստանը լիպանան կշինեք կոր էշ շուկլուխներ։ Դեսած եմ ձեր գրթական համագարքն ալ աստիճանն համագարտակն ալ։ Դուք պիտի երազեիք ռուսերով ես տրացի ունենեք որ կոնը մետրո և տրամվայի կիզը գիտնեք ինչ բան է։ Անգիրտներու ժողովածու։ Իսրայելի շահը կներկայացնես կամ Էրդողանի, ով ես որ դու Ղարաբաղցին ես շամբանես, ես չի ծնունդ։ Եվ դա իշխանության ագուզես կալ, Սերժ գմերժեն գոր եղը, Լելե թեփեն չգրավեց, աման, բուրչամուտիտ մեջ, հա, ասանք վարիտ գողմը գայրեր գոր, աման Լելե թեփեն ետ չպերեց Սերժ Սարգսյանը, oh my god, երթանք Հայաստանը բստամպությունն ենք, երեք ոստիկան տող մերցն է ամուսինս, մեկադալ այդիեմ մշին մտող կողնա ինցի համար, որ լեզուսած կան 15 կիլոմետր պիտի երգնև ասանք պիտի խոսին, դեսած եմ կոլի լիպանանըտ, մեկատ աղպի հարդ չեք գնար գոր 20 տարի լուզել, եկել ես Հայաստանի մեջ խնդիր պիտի լուզես կեղեցիկ արևմտահայերեն խոսելով և ոգտվելով ժողովրդի միամտություն են, որ արևմտահայերենը գսիրեն և սպյուրահայերը հիշեները գսիրեն Որ դու կալ գպատատի քիչմը ետ գերտակ լիպանեն ամանատ հայաստանցիները քիչմը ասանգեն, քիչմը անանգեն հայաստանցի աղջիկները, գիները, ասիան, յա դու ինչ ես, բա որ օտեն սկսենք մենք խոսալ ձեր մասիները։ Դե բա իշ Ղարաբաղցիս գնա աղդամում ապրի, դու գնա աղդամում ապրի արա, կգնաս այդպես մերի բան հետ կմտնես այդ աննասուն մսկիտում այդ մուղան կկաշես եթիմի շուն։ Ու սաղ իշխանություն են ուզում, սաղ ուզում են վարչապետ դառնան, դու մարդդ գնան Լելե թեփեն հետ բերեր, հետո տենց խոսայր։ Արա գալի նստում եք տզրուկի պես, պետության անունը խմում եք, պետությունը գիտես ինչ բան է, սահմանադրությունը կարտացած կա, սա եթիմ։ Դեք մարդուդ քյոսա մորուկը քեզ ասել է, որ սահմանադրությունը պրինցիպի պետք է փոխվի։ Ով ես դու արա։ Ու Սփյուռքում Հայաստանում ամեն էշի ծնացի նայում են ասում են վարչապետ փրկիչ Արա մի հատ նորմալ սվարշիկ գտեք ասեմ մեզ քեզ մեդա նորմալ սվարշիկ գտնելու համար Սաղ 2016-ից են կողմ այդ սաղ այդ ապստամբություն կոչվածը որ ամերիկյան գունավոր հեղաշրջման առաջին փորձն է եղել Հայաստանում այդ ռազմական ըմբոստությամբ եւ այլն եւ հայրել ինչ է կարծում Սորոսի ծռերի մասին թքեմ իրանց երեսին այդ եմ կարծում որ էպոսը չպետք է կուսակցության անունը լինի այդ во-первых այդ ձերը չի այդ սասունցիներին մշեցիներին է այդ էպոսը ձեր տիրոջ մայրիկը այն не да էպոս այդ տիրոջ մայրիկը իսկականից
Կուսակցության անունը դրեք Ժիրեր Սեֆիլյան, տեսեք քանի օքի ա գալ, դրել է Սասունցի Դավիթ, քո անունը դիր կյանք։ Մի հատ ասա դու ով ես, էլի մի հատ քեզ դու մի հատ ճանաչեք, ով ես դու արա, ինչն ես ազատագրել, այ եթիմ։ Մորուքներս ստնգլ քայլում են բան սենց, բան մեծապատիվ մուրացկաններ, սաղ սենց Հակոբ Պարոնյանը սենց թքել է այս կերպարները, եկի այս ծամոնի պես կապել են Հայաստանի երեսին։ Արա դուք ուր անվտանգության համակարգուր, բանակուր էի աննասուններ, էի Իսրայելի վարձկաններ ձեր տիրոջ մայրիկը։ Մարդըտ իրեք ոստիկանը սպարել է ճոճ։ Մեկը Արցախի հերոս իրեք երեխու հեր։ Էտիկ շմիդ արար հիմա էլ Ղարաբաղցիներն անուն ես դնում։ Գնա Աղդամում ապրի կյանքը ով էր բռնել ձեզ գնայք ապրիք Աղդամում, գնայք վերաբնակեցնեիք։ Մարդը գնացել եք Վիտոյս տանդեմը կանգնել է Արցախում, ներքևից գոռում է բան, Լեոպոլդ Վխադի բան սենց։ Լեոպոլդը թքի վրեքները տարա, Լեոպոլդը չգիտես ինչ է, քանի տարի Հայաստանում ես ապրում, սովոր ինչ է Լեոպոլդը, պետք կգա գյորս չեմ տանելու։ Ով հելնում Արցախցին է, սա Արցախցին են, Արցախը մեզ է սա, պատկ Արցախ է, Արցախի գլուխը կերակ մոռացեք, հիմա սաղ այդ հետևները բաց կանգնած, սպասում եք թուրքը գա մտնի, այդքան բան, էս է կարե դուք արա, էսա ձեր քաջությունը, էսա ձեր փայլելեթեփեն, ձեր տիրոջ մայրիկը, Սերժ էին մերժում, լելեթեփեն տղվել է, խուճուճը, ու խուճուճի դասալիկ մարդը, ու Սորոսի եթիմները, չուգասս, սեֆիլիցիկ ու խզի մալ, իրեքա դեբիլ աննասուն, արա, դեբիլ աննասուն, ձրա տիրոջ մայրիկ, արա, չանածայցող դեբիլի հավաքածուներ, Տիպը վսյո, ապստամբություն ենք անում, Սերժ ենք մերժում, լելեթեփե, չգիտեմ 400 հեկտար, ես իմ ինչի 75 զոհ ա տվել ապրիլյանը, հեսա, 7000 հոգու գլուխ կերել է, կյանք էր, 235 էլ գերի կա, մեջտը մեկ հատ լիբանանուհի դիկին գա, թանտիկ չես ուզեր երթալ քիչմա, հոնդեղ են ազատել ընկերուհուդ հետ բերել, ուզես երտասոն, Գոգոլին դբեշտպան էիք ամեննի դալ, Պավլիկով, Մավլիկով, պատրոն դաշը ֆոտոսեսյաներ արած, էսյան էի ամբան, Ատենց են գեոքաղաքական հարցեր լուծում, ախր դեպիլ եք, ախր չունեք գեոքաղաքականություն, չունեք գիտելիքներ, բազովի գիտելիքներ չունեք, այսինքն անպատասխանատու եք, այսինքն դուք ամեն մարդու գլխի անվտանգության համար մտածելակերպ չունեք, տուպը պրոստը իշխանություն եք ուզում, այդքան բան, ու ցանկալի ռազմական դիկտատուրա, Էսաղ եթիմները, այս հատկապես այս մերձավոր արևելքից դուրս պրծուկները շնաբարով, սաղի ուշքուվիտքը ռազմական դիկտատուրանը, ասենք Վահան Բադասյանը խոսում, ինք ուզում է ռազմական դիկտատուրա, Են որ Արայիկին էր պաշտպանում Արցախում իշխանության էր բերում Վիտոյի դեմ ինչեր էր անում այս կոմենկով, մարդիկ էլ արագ գյանում հերոս սարքեն, լավ եք, Ասում է ռազմական դիկտատուրան որն է, այսինքն ինքը կոկոլը լինի, բայց զենքով նստած կառավարականում, էլի, արդեն հիմա կոկոլը գլուշից էլ է վերևը դնում, իրանց դեպքում ինքը նստելու է, զենքը սենց ձեռը վերցնի, են բանը տեսել եք, չէ, դիկտատորի մասին ֆիլմը տեսել եք, են կոմեդիան շատ լավ, ինքը տես նստելու է, հենց մեկը եկավ իրան դուր չի գալի, ինքը տենց այդ քյոսա մորուքը սենց քորելով բան, ոնց վեշնի ոչիները բնակվելուց լնեն բան, հենց կաստում շլվար հակած բան, սենց գյուլեք սրան խփեք, սրան չգիտես, Սադամ Հուսեյնի կայֆերով, արա ով եք դուք այ եթիմ անասուններ, այն մուսուլման եղբայրների թքարտադրության նվազ դուրս պրծուկներ, ինչ եք դուք վապշի, արա, ինչ արածուն եք դուք, արա, ես Արցախի պատերազմը Ղարաբաղցուն էշ անվանող Սորոսի ծռի կնիկ անասուն եթիմ, քո մարդուց ստեղծագործությունն այ անասուն, դու էլ պետք է արձրունի պես այդ ծակի մի ծակի մեջ դու մտի բուրչամուտը սաղ ծակերից է բաղկացած, գնա մտի դուս մի արի, չգիտեմ Լիբանանը ձեզ թույլ տալիս է դուք վերադառնաք թե չէ, ում էլ թուրքենը շատ դուր գալիս, ասենք ես Բեղլու կենթանին, Բեղլու ջան թուրք ես սիրում, հասցետան գնա սիրի կյանք, Անկարայում Դնում ես Google-ի վրա, այտենց Անկարայում բարդել ես մանգալի, գնում ես ու սիրում ես ինչքան ուզում ես թուրքերին, փողել են տալի կյանք։ Այդ պետք չի Հայաստանի անունից անես ու Հայաստանի մասշտաբով էլի, այդ կարաս քո անձնական ծառայությունները առաջարկես իրանց ում որ դուրա գալի։ Դու ես Հայաստանի սարքում թուրքի հարեմի ապրանք։ Այ քեզ բան, էսա գալի ժողովուրդ ջան, գալիս է պատերազմ, ինքը գալիս է շատ այսպես Էրդողան դյադյան տենց ասե, չէ, երեգեզս բացատրեցի ինչ է խոսում,
Մենք գալիս ենք անսպասելի, շատ արագ եւ գիշերվա քողի տակ։ Սկզբում ոնց որ ցեղասպանության ժամանակ ա եղել, ձեր տղամարդկանց գլուխն են ուտում, հեսա տղամարդիկ Ռուսաստան կթռնեն աշխատելու, մնում են կանայք երեխաներ եւ ծերեր, Ատենց ձեզ հեքիաթներ են պատմում, որ ձեզ ավելի լավ բնակարանային պայմաններ են ապահովելու, որ դա ձեր անվտանգության համար է, սիրուն, կհելնեք ձեր վեշերով, ձեր տներից դուրս կգաք, կհելնեք կգնաք, էս ա լինելու, եթե այսօրվա այդ ընդդիմության ժողովը, որի մասին սկզբում խոսացի է ձյաձերի հանդիպումը, եթե ունենա մեկ այլ արգասիկ, քան տեսել եմ այս 3 տարվա մեջ, մենք ունենք շանս, որ այդ սցենարը չիրականանա։ Իսկ եթե իրանք համաձայնության չգան եւ լինեն դավաճանություններ, ուրեմն նամսիամ խանա, ու այդ պետք է շատ հստակ ձևով գիտակցել ու հասկանալ, որ Բեղլուներ ջան, Մեղլուներ ջան, Լիբանանեն Հայաստանի փրկության մասին մտածողներ ջան, ու 400 հեկտարը Սերժ Ասանգեր, Քոչյանը Անանգեր չեմ գիտեր ինչ, ինքնագրթությամբ սպաղվեցեք հաջիկ, որ Հայաստանը որպես պետություն գնահատել, սիրել եւ հարգել գիտնակ Առանց ավելորդությունների եւ առանց բորոդախոսությունների, որովհետեւ դուք ամենի, ով որ այդ ցույցերուն մասնակցեց, ով աս ամեն մեծ զուլումը արավ, դուք ամենի Թուրքին օգնեցիք, որբեսի Արցախցին դնավեր բնավերը լա եւ Հայաստանը անպաշտպան։ Ասոր մասին մտածեք։ Լեզվին ալ, որ ասան գքերվի գոր գիշերը չի կրանար, որովհետեւ հայիմը էս չի անվանած, իչ գիտնամի չի անվանած, Ցայնդ գդրեչանիկ, ով որ 2016-ի ապրիլյանից հետո ամերիկյան գունավոր հեղափոխության փորձերի մասնակից ա եղել, ով որ սաղը, սորոսական էյուի ավարտող, իսկ գնացիլի Երևան պրոստը տենց կաֆեները, բաները խեքի հետ տեսնեի, հետո ասեցին, գիտես, արի գնանք իրար հետ սենց ցույցի բանիսին ինձ հետաքրքիր էր, մարդիկ ինձ մի ուրիշ տեսակն են ցին ժպտում, այո, շատ աղվոր կացինքն է, ասանք հրաբարագեն հերույն ցայներ գլսեին գուր, հասկացանք, որ ժողովուրդը զարթոնքի ելած է չար բռնապետության դեմ, ուրեմն սենց բոլոր բռնապետությունների դեմ շատ ակտիվ հատելություն ունեցող հայեր ջան, գնում եք բանապրավլենիու Անկարա, այնտեղ սենց հալալ զուլալ 100% pechat of authenticity, բռնապետ ապրում, անունը Էրդողանն է Ասեմ ձեզ իրանից հետո եկող նելա բռնապետը լնելու, լրվեք ընդեղ ու պայքարեք բռնապետությունների հետ, կարակ ժպիտով, կարակ առանց ժպիտի, կարակ գլխարկի վրա կարակ գրեք դուխով, կարակ գրեք ոչխար, կարակ հագնեք թիշերտ, կարակ ոչի բան չհագնեք, որտեղ իրանք ձեզ բռնեն մցնեն բան, ոչի բան չեք ունենալու ձեր վրա։ Ասենց, էլի որոշեք։ Նոտևեն ինչ որ Հայաստանն էր, Հայաստանը բռնապետություն չէր ու ձեր տիրոջ մայրիկով, որ իմ Հայաստանը բռնապետություն է անվանել, սաղի տիրոջ մայրիկով, որ իմ Հայաստանը ռեժիմ է ներկայացրել։ Իմ Հայաստանը Ձեր Middle East-ի անասունությունների հետ չհամեմատեք, ձեր տիրոջ մայրիկը ու կողքեն անասուն գեղ Տազիկստանի հետ չհամեմատեք։ Այդ իմ Հայաստանն է, սաղ հետ ենք բերելու։ Սկամբան, ես ձեզ շատ եմ սիրում, մերսի որ դիմացաք, շատ եմ հարգում, ատենց կապի մեջ, պաչիկներ, պակա։